Ակում ենք ազգային ժողովում, հանձնաժողովներում պետական բյուջեի կատարողականի քննարկումները 2021 թվականի պետական բյուջեի այսօր հունիսի 3-ի երկրորդ նիստում ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության եւ շրջակա միջավայրի պահպանության հարցերի ու ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստն է եւ համատեղ նիստի ընթացքում քննարկելու ենք Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվությունը, այն է եկամուտների եւ ծախսերի կատարողականը, այս անգամ հետեւյալ ոլորտներում. տարածքային կառավարում, դոտացիաներ համայնքներին, պատվիրակված լիազորությունների իրականացում, բնապահպանություն, շրջակա միջավայր եւ գյուղատնտեսություն. Նիստի որպես առաջի զեկուցող հրավիրում եմ ֆինանսների նախարար պարոն Տիգրան Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյան, ես խնդրեմ բոլոր ոլորտները հակիրճ ներկայացնեք, ընդհանուր կատարողականները, այնուհետև ըստ բյուջետային կարգադրիչների եւ ոլորտների նաեւ վերջում մարզերով հերթականությամբ կանցնենք։ Շնորհակալություն հարգարժան նախագահողներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, գործընկերներ, ներկաներ, 2021 թվականին շրջակա միջավայրի նախարարության կողմից իրականացված ծրագրերի քանակը եղել է 6, որոնք ներառել են թվով 31 միջոցառումներ, տարեկան պլանով նախատեսված է եղել 9 միլիարդ 214.7 միլիոն դրամի ֆինանսավորում, ճշտված պլանով այդ ֆինանսավորումը կազմել է 9 միլիարդ 172.1 միլիարդ դրամ, փաստացի իրականացվել են 7 միլիարդ 213 միլիոն դրամ արժեքով ծրագրեր։ Այս դեպքում կատարողականը 78.6% է եւ դրանով հանդերձ այն 2020 թվականի փաստացի ֆինանսավորման համեմատությամբ ավել է 513.4 միլիոն դրամով կամ 7.7%-ով։ Էկոնոմիկայի նախարարության թվերը նախորդ անգամ, երբ խոսում էինք ոչ գյուղատնտեսական ծրագրերի մասին, ես ներկայացրեցի եւս մեկ անգամ դրանք հիշեցնեմ, մենք ունեցել ենք 14 ծրագրեր 71 միջոցառումներով, տարեկան պլանը, այս դեպքում նույնիսկ հիշենք, որ սա ոչ միայն գյուղատնտեսության բնագավառում իրականացված ծրագրերի հանրագումար արժեքն է, այլ ընդհանրապես նախարարության կողմից իրականացված բոլոր ծրագրերի, կազմել է սկզբնապես 32.3 միլիարդ դրամ, փաստացի 45 միլիարդ 600 կներեք տարեկան ճշտված պլանով, այդ ֆինանսավորումն ավելացվել է մինչև 45 միլիարդ 698.7 միլիոն դրամ, փաստը կազմել է 43 միլիարդ 390.5 միլիոն դրամ։ Կատարողականը կազմել է 94.9%, 2020 թվականի համեմատությամբ իրականացված ծրագրերի փաստացի արժեքը գերազանցել է 9 միլիարդ 387.5 միլիոն դրամով կամ 27.6%-ով։ 2021 թվականին պետական բյուջեից համայնքների բյուջեներին հատկացված միջոցների վերաբերյալ տեղեկանքը հետևյալն է։ Տարվա պլանով սկզբնապես նախատեսված էր 117.5 միլիարդ դրամի ֆինանսավորում, ճշտված պլանը կազմել է 118.8 միլիարդ դրամ, փաստացի հատկացված գումարը 115.5 միլիարդ դրամ։ Կատարողականը 97.2%, 2020 թվականի համեմատությամբ այդ գումարն ավել է 7 միլիարդ 321.8 միլիոն դրամով կամ 68%-ով։ Ես այս թվից երեք թվեր կցանկանայի առանձնացնել։ Սուբվենցիաները ըստ փաստի միայն կասեմ, այսինքն այն գումարները, որոնք համապատասխանում են փաստացի իրականացված 115.5 միլիարդ դրամին, այդ թվում սուբվենցիաները կազմել են 7.1 միլիարդ դրամ, համայնքների բյուջեներին ֆինանսական համարտեցման սկզբունքով տրված գումարները 64.5 միլիարդ դրամ, պետության կողմից տեղական ինքնակառավարման մարմիններին տրված գումարները 29.8 միլիարդ դրամ, այդ թվում Երևան քաղաքին 29.5 միլիարդ դրամ։ Եվ վերջապես մարզպետարանների կողմից իրականացված ծրագրերը, որոնք ընդհանուր թվով 10 են, միջոցառումների թվով 15, տարեկան պլանը կազմել է 61 միլիարդ դրամ, սկզբնապես ճշտված պլանը 5 միլիարդ 553 միլիոն դրամ, փաստացի 5 միլիարդ 475.5 միլիոն դրամ, կատարողականը 98.6%, սա նախորդ տարվա համեմատությամբ պակաս է 350
ամբողջ 3 միլիոն դրամով արդեն գործընկերները կներկայացնեն, թե հիմնական փոփոխությունները ինչով են եղել պայմանավորված։ Շնորհակալ եմ, եթե այս մասով հարցեր կան, ուրախ կլինեմ պարզաբանել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, եթե հարցեր ունենք պարոն Խաչատրյանին այդ մասով, ապա հարցեր չկա, շնորհակալություն։ Պարոն Ղալումյան, խնդրեմ այս պահից դուք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այսօր խոսքը փոխանցենք շրջակա միջհարի նախարար պարոն Հակոբ Սիմիձյանին, խնդրեմ պարոն Սիմիձյան։ Շնորհակալություն, հիմնական հանձնաժողովի ներողություն, հանձնաժողովի հարգարժան նախագահներ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ես բաց կթողեմ այն մասը, որ ֆինանսների նախարար ներկայացրեց ամբողջական թվերի, հիմա կներկայացնեմ նախարարության 2021 թվականի պետական բյուջեի կատարողական ըստ հիմնական ծրագրերի, նախարարության ապարատի և ծրագրերի իրականացման գրասենյակի պահպանության մասով, այդ թվում տեխնիկական կարողությունների ընդլայնման ուղղված ընդհանուր հատկացումը մեր կազմել է 1,57,3 միլիոն դրամ, համակարգի 9 պուակի փաստացի ֆինանսավորումը կազմել է 3,115,3 միլիոն դրամ, այդ թվում բնության հատուկ պահպանվող տարածքների կառավարումն իրականացնող 6 պուակների մասով 1,27,000,000 դրամ, որը հիմնականում ուղղվում է պահպանություն իրականացվող աշխատակիցների, աշխատավարձների վճարման և պահպանման ծախսերին։ Միաժամանակ շրջակա միջավայրի նախարարության և Գերմանիայի Դաշնության Կովկասի բնության հիմնադրամի հետ կնքված անժամկետ շրջանակային համաձայնագրի շրջանակում 4 ԲՀՊՏ-ների 21 թվականի հատկացված դրամաշնորային միջոցները կազմել են 390,3 միլիոն դրամ, համաձայն պայմանագրի դրանք ևս ուղղվում են պահպանվող ծախսերին և պուակների կարողությունների զարգացմանը։ Սևանա լճի էկո համակարգի պահպանության ուղղված միջոցառումներից 2-ը նախատեսված են նաև Սևանա լճի շրջակա տարեկան համալիր ծրագրով, այս միջոցառումների մասով փաստացի ծախսը կազմել է 165,4 միլիոն դրամ, որից Սևանա լճում ձկան և խեզգետնի պաշարների հաշվառման համար 7,6 միլիոն դրամ, հաշվառման աշխատանքներն իրականացնում է Գիտությունների ազգային ակադեմիայի ընդհանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի կողմից, յուրաքանչյուր տարի գիտական ուսումնասիրությունների հիման վրա կատարողական հաշվետվությամբ արձանագրվում են նաև Սևանա լճի ձկնատեսակների և խեցգետնի արդյունագործական պաշարներ, որոնք հիմք են հանդիսանում արդյունագործական ձկնորսության չափականակների հաստատման համար։ Սևանա լճի ջրածածկ կանտարտընկերների մաքրում միջոցառման իրականացման շրջանակներում ընդունվել է կառավարության համապատասխան որոշում, համաձայն որի միջոցառման գծով 21 թվականին պետական բյուջեով նախատեսված 208,2 միլիոն դրամ գումարի վերաբաշխման արդյունքում 132,6 միլիոն դրամ ուղղվել է Սևանա լճի ջրածածկ տարածքների մաքրման աշխատանքների համար 3 միավոր տեխնիկայի ձեռքբերում։ 25,2 միլիոն դրամ ուղղվել է Սևան ազգային պարկ պուակին վերոնշյալ տեխնիկական միջոցների շահագործման ու սպասարկման ապահովմանը, իսկ մնացորդային 50,4 միլիոն դրամ ուղղվել է հեռակառավարության պահուստային ֆոնդ։ Հարկ է նշել, որ ԵՄ շրջակա միջավայրի համար ծրագրի շրջանակներում ևս ձեռք է բերվել 1 միավոր տեխնիկա։ Ըստ նախնական մեր գնահատականների, մինչև 1901,5 մետր նիշն ընկած մաքրման ենթակա տարածքը կազմում է մոտ 815 հեկտար, քանի որ այս տվյալները հին են, մենք նախաձեռնել ենք գնահատելու աշխատանքների մասով արդյունավետություն ապահովելու նպատակով նախատեսում ենք բյուջետային վերաբաշխման արդյունքում ձեռբերել նոր նախագծանախահաշվարկային փաստաթղթեր, այդ նպատակով կայացած պայմանով մրցույթի արդյունքում արդեն հաղթող ունենք։ Անտարների կառավարում ծրագրով նախատեսված միջոցառումների մասով փաստացի ծախսը կազմել է 1,818,7 միլիոն դրամ, որից Անտարային կոմիտեի աշխատակազմի պահպանման ծախսերի համար հատկացվել է 144,9 միլիոն դրամ,
Հայանտար պուակի պահպանման ծախսերը կազմել են ավելի քան 1.3 միլիարդ դրամ, գումարն ամբողջությամբ ուղղվել է աշխատավարձին, 232.8 միլիոն դրամ ուղղվել է 151.3 հեկտար անտար վերականգնման և անտար պատման աշխատանքների իրականացմանը, այդ թվում Հայանտար պուակում մասնաճյուղերում իրականացվել է ցանք և տնկում 68.3 հեկտար և Կոչկա Շիվային վերաճի օժանդակում 83 հեկտար, հիմնադրվել է 7 հեկտար տնկարան, ինչպես նաև աճեցվել է փակ արմատային համակարգով 250 000 հատ տնկանյութ։ 46.8 միլիոն դրամ գումարն ուղվել է Հայանտար պուակի, Ճամբարակի և Սևքարի անտարտնտեսություն մասնաճյուղերի անտար կառավարման պլանների մշակման աշխատանքներին։ Համաձայն կառավարության համապատասխան որոշման մինչև 2024 թիվը բոլոր 17 անտարտնտեսությունները պետք է ունենան անտար կառավարման պլաններ։ 22 թվականի բյուջետային հատկացումների շրջանակում ընթանում են 4 անտար կառավարման պլանների մշակման աշխատանքները, եվս 4-ը հաջորդ տարի կկազմենք։ 43.7 միլիոն դրամ գումարն ուղվել է անտարների վնասակար օրգանիզմների դեմ պայքարի աշխատանքներին։ Նախորդ տարի Հայանտար պուակի Արագածոտնի և Հրազդանի անտարտնտեսությունների 5533 հեկտար վնասատուների և հիվանդությունների դեմ կատարվել է ավիացիոն քիմիական պայքարի աշխատանքներ։ 14.5 միլիոն դրամ ուղվել է անտարների կադաստրի ստեղծման և վարման միջոցառմանը, ինչի շրջանակում մշակվել է անտարային կադաստրի վարման ծրագիրը և համատեղվել անտարների կառավարման տեղական համակարգի հետ։ Բնապահպանական ծրագրերի իրականացում համայնքներում ծրագրի շրջանակներում ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական հարկի նպատակային օգտագործման մասին օրենքի համաձայն բնապահպանական ծրագրերի իրականացման համար թվով 6 համայնքներում Հրազդան, Ալավերդի, Օձուն, Քաջարան, Կապան, Մեղրի հատկացվել է 435 միլիոն դրամ։ Հաջորդը՝ բնագիտական նմուշների պահպանություն և ցուցադրություն ծրագրով նախատեսված 2 միջոցառման շրջանակներում ֆինանսական միջոցներ ուղղվել են։ Առաջինը 40.5 միլիոն դրամ շրջակա միջավայրի նախարարության Հայաստանի բնության պետական թանգարան պոհակի պահպանման ծախսերի ֆինանսավորմանը։ Հաշվետու տարում թանգարանի կողմից իրականացվել է թվով 6690 նմուշի հաշվառում և պահպանում։ Թանգարանային առարկաների և թանգարանային հավաքածուների մշտական ու ժամանակավոր հանրային ցուցադրումներ։ 313.1 միլիոն դրամ կենտրոնաբանական այգի հոակին պահպանական ծախսերին։ Այս մասով կուզենամ ասեմ, որ շրջակա միջավայրի նախարարությունը հանդիսանում է որպես բյուջետային գլխավոր կարգադրիչ, իսկ հոակը հանդիսանում է Երևանի քաղաքապետարանի ենթակա կառույց։ Միջազգային համաձայնագրի պարտավորության կատարման շրջանակում Կովկասի տարածաշրջանային բնապահպանական կենտրոնի Հայաստան մասնաճյուղի գրասենյակի պահպանման ծախսերի ֆինանսավորման համար տրամադրվել է 7 միլիոն դրամ։ Գերմանիայի զարգացման վարկերի բանկի աջակցությամբ իրականացնող դրամաշնորհային ծրագրի շրջանակում 3 առանձին միջոցառումներով փաստացի ծախսը կազմել է 309.6 միլիոն դրամ, նախատեսված 1.873.5 միլիոն դրամի դիմաց։ Ստեղ թերակատարում ունենք նաև օբյեկտիվ վաճառներ, քանի որ ծրագիրը ավարտվում էր 21 թվականի հունիսի 1-ին, ծրագիրը երկարացնելու անհրաժեշտություն ունեինք, ծրագիրը 18 ամսով երկարացվել է և հուսանք թերակատարված մասը կարագացնենք և ծրագիրը կամբողջացնենք և կավարտենք։ Այսքանը, շնորհակալություն, եթե հարցեր կան կպատասխանեմ։ Շնորհակալություն պարոն Սիմբինդյան, այժմ հարցեր խնդրեմ պարոն Բագրատյան։ Շնորհակալություն զեկույցի համար, պարոն Սիմբինդյան։ Մեր համար, Հայաստանի Հանրապետության համար գերխնդիր է Սևանա լճի պահպանումը, և դուք կարևոր մի արձանագրում արեցիք, որ 1901 մետր նիշից բարձր լինելու դեպքում ունենանք մոտ 815 հեկտարի մաքրման աշխատանքների պահանջ, և նշեցիք, որ
մրցույթը հայտարարվել եւ մրցույթը այլոց հաղթող ընկերություն կա։ Հիմա այս պահի դրությամբ խնդրում եմ ասեք, մենք որ Սևանա լիճը որ նիշի վրա է գտնվում, առաջիկա ռոռոկման սեզոնին մենք ինչպես ենք պլանավորել, որ հնարավորինս խնայենք Սևանա լճի ջուրը եւ տարվա վերջին ինչ արդյունք ենք ծրագրել, որ ստանանք նիշի մակարդակի իմաստով եւ մաքրման աշխատանքների։ Շնորհակալություն։ Ես պետք է հիշողությամբ այս պահին Սևանի մակարդակը ասեմ, 1900.97 մետր, եթե չեմ սխալվում, հիմի թիվը մոտս չունեմ, ջրարի վերաբերյալ մենք 3 օր առաջ տարածքային կառավարման նախարարությունում պարոն Սանոսյանի հետ քննարկում ենք ունեցել 3 կառավարության նիստով ճզեկուցվող հարցերով 170 միլիոն խորանարդ մետր ջրար իրականացնելու կառավարության որոշումը անցկացրեցինք։ Հիմա մենք ակտիվ քննարկում ենք ՏԿ-ի հետ, որ հնարավորինս հավելյալ ջրար իրականացնելու հնարավորինս քիչ անհրաժեշտություն ունենանք, բուսամ կկարողանանք 170 միլիոնը չգերազանցենք, բուսամ։ Արձագանք։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Վալինյան։ Պարոն Սիմիձյան, տեսեք, դուք նշեցիք, որ ամեն ինչ անենք, որ 170 միլիոն խորանարդ մետրը չգերազանցենք, որովհետև դա տարիներ շարունակ մենք այդ 170-ը համարել ենք օրինաչափ, բայց այս տարի կարծես թե ջրառատ տարի ունենք, եւ ինչքան ես տեղյակ եմ, մեր ջրամբարները հիմնականում անհրաժեշտ քանակությամբ ջրի պաշար ունեն։ Քննարկում ենք տարբերակ, որ նույնիսկ այն թույլատրելի 170-ը, որ մենք տարիներ շարունակ առանց քննարկման ընդունել ենք, որ պետք է բաց թողել, հնարավորություն տեսնում ենք, որ գոնե մի 20 միլիոն խորանարդ մետրով պակաս ջուր կարողանանք բաց թողել։ Տեսնում եք նման հնարավորություն, թե ոչ։ Ես ներողություն եմ խնդրում, երևի թե տարածքայինի բլոկում այդ հարցը քննարկենք, պարոն Բագրատյան, ի՞նչ կարծիքի եք։ Հալեմյան, մենք այս հարցը հանձնաժողովում նայել ենք իրար հետ։ Չի խանգարում, իմ կարծիքով պարոն Սանոսյան նույնպես կանրադառնա, պարոն Սիմիձյան, դուք ձեր ձեռքի տակ ինչ տվյալներ ունեք, այն ասեք, կարևոր հարցը մի քանի անգամ կարող ենք կանրադառնալ։ Քննարկումը, որի մասին արդեն ասացի, որ ունեցել ենք տարածքայինում, հենց ջրամբարներում կուտակված ջրերի եւ նրա աշխարհագրության եւ ռոռոկման նպատակով ինչ աշխարհագրություն կարող է այս կամ այն ջրամբարը մատակարարել, 207 միլիոն հավելյալ կուտակում ունենք, բայց ցավոք սրտի հիմնական 195 միլիոնը Ախուրյանի ջրամբարում է կուտակված, պարոն Սանոսյանը ավելի մանրամասն կասի, դա ցավոք սրտի Սևանի ջրար իրականացնելու վրա շատ մեծ ազդեցություն չունի, նեցոր մյուս ջրամբարներում, որը այդքան էլ շատ չի, որ կուտակվել է հավելյալ ջուրը, կփորձենք արդյունավետ օգտագործենք Սևանից ոչ միայն 170 միլիոնը չգերազանցելու համար, ավելի քիչ ջուր բաց թողելու համար, հուսամ կստացվի, այսինքն մենք տարածքայինի հետ հիմա ակտիվ աշխատում ենք այդ ուղությամբ, տեսնենք ինչ արդյունքներ կունենանք։ Բոլորս Սևանի մասին մեծ հոգատարությամբ ենք վերաբերվում, մենք էլ տարածքայինն էլ, այնպես որ աշխատում ենք այդ ուղությամբ։ Շնորհակալություն, պարոն Սիմիձյան, այլ հարցեր։ Խնդրեմ, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, պարոն Սիմիձյան, ես կուզեի մի փոքր մեր անտառ վերականգնման աշխատանքներից խոսեինք, եթե կարելի է, եւ ինչ է արվել եւ ինչ ենք անելու, որպեսզի կարողանանք անտառացածները վերականգնենք, որոնք տարիներ շարունակ, այսպես երևի ձևակերպենք, անխնա կերպով հոշոտվել են։ Ինչ այս ուղղությամբ ինչ աշխատանք ունենք անելու։ Պարոն Պապոյան, 2 օր առաջ ինձ անտարային կոմիտեի ղեկավարը զեկուցել է, որ անտարների պահպանության մասով առաջ երթին կարծես վատ արդյունքներ չունենք,
թվային դրսևորումներ այս պահին չկա, տեղեր ունենք, անտարտտեսություններ ունենք, որ պահպանությունը բավականին բարձր մակարդակի վրա է, բայց խոսքը միայն պահպանության մասին չի, մենք տարեկան իհարկե բյուջեով նախատեսված անտառ վերականգնման տարածքներ հիմնելու միջոցներ ունենք, այդ միջոցները օգտագործում ենք, բայց նաև միջազգային ծրագրերով տարբեր միջոցառումներ ենք կազմակերպում, նաև հասարակական կազմակերպությունների հետ, այսինքն երկու ուղղությամբ փորձում ենք ակտիվ աշխատանք իրականացնել, առաջինը պահպանություն, հետո անտարածաս տարածքների, նոր անտարածաս տարածքների ստեղծումը։ Ես վերջերս Լոռի մարզեի այցելել, որտեղ My Forest Armenia անունով հասարակական կազմակերպությունը 120 հեկտար արդեն անտառ ստեղծել էր և նախատեսում է ևս 110 հեկտար, այսինքն նաև աշխատում ենք մասնավորի հետ, նաև մի ծրագիր կա, որ նրանց հետ փորձելու ենք 1500 հեկտարի առաջիկա 5 տարում անտառ վերականգնել, այսինքն պետական միջոցները, միջազգային մեր պարտներների հետ ծրագրեր իրականացնում ենք, թե պահպանության, այսինքն մեր հայանտարի կառավարման կարողությունների և բարեփոխումների ուղղությամբ աշխատանքներ իրականացնել, թե նաև նոր անտառներ ստեղծել։ Շնորհակալություն, արձագանք չկա։ Շնորհակալություն, էլի հարցեր։ Եթե հարցեր չունեք, պարոն Սիմիձյան, ձեր թույլ տվությամբ ես մի փոքր հարց էլ ես ունեի, ես կուզեի խոսեք, ներկայացնեք այս տարվա ձկան որսի հետ կապված ինչ պաշարներ են հաստատվել, ինչ չափականակ, խնդրեմ ներկայացրեք։ Ակադեմիայի տված թիվը էլի 300 տոննայի շրջանակում է, այսինքն այն թիվը, որ արդյունագործական նպատակով կարող են ձկնորսները որս իրականացնել, հիմա գալիս են, դիմում են, այդ թույլտվությունները տալիս ենք, բայց ամեն դեպքում Սևանի կենսաբազմազանության առհասարակ հարցերը, մասնավորապես ՍԻԳ-ի թեման, համընդհանուր գլոբալ լուծումների անհրաժեշտություն ունի, մենք հիմա նախարարությունում նաև աշխատանքային խումբ ենք ստեղծել և ունենք պատկերացում, թե ՍԻԳ-ի թեման ի վերջո ինչպիսի լուծում պետք է ստանա, որ թե ձկնորսները, թե Սևանի կենսաբազմազանությունը բալանսավորված մնա, չվատնվի, ես կարծում եմ, որ այդ աշխատանքների արդյունքում մինչև տարվա վերջ լուծումը կգտնենք, մենք Գեղարքունիքի մարզպետի հետ մոտ 2 ամիս առաջ Սևան ազգային պարկում նաև ձկնորսների հետ ենք քննարկում ունեցել, այդ մեր պատկերացումների շրջանակում խոսակցություն ենք ունեցել, քանի որ հիմա ինքը տենց հում վիճակում է, ես այս պահին չեմ ուզում շատ ճակերտներ բացեմ, բայց այդ քննարկումները ակտիվ շարունակում ենք, ուսամ 23 թվականին արդեն նոր այս քվոտայի տրամաբանությամբ, բայց նաև նոր լուծումներով արդյունքի կհասնենք։ Շնորհակալություն, պարոն Սիմիձյան, եթե հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն։ Հաջորդ կներկայացնի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար պարոն Գնել Սանոսյանը, խնդրեմ պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, արգելի նախագահողներ, արգելի պատգամավորներ, ներողություն եմ խնդրում, պարոն Սանոսյան, նաև մեզ հետևող քաղաքացիների համար ուղղակի տեղեկացնենք, որ այս բլոկում մենք տարածքային կառավարում դոտացիա պատվիրակված լիազորություններ այդ հատվածն ենք անում, մնացած մասը մենք արդեն տնտեսական հանձնաժողովի հետ ձեր ոլորտի օրինակ էներգետիկան տրանսպորտը քննարկել ենք։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Ողջունելով հասանախարարներին, մարզպետներին, լրագրողներին, հարգելի հայրենակիցներ, բոլորիդ ողջունում եմ, իսկապես մենք արդեն հաշվի առնելով մեր նախարարության ոլորտների բազմազանությունը և թվի մեծությունը, մեկ քննարկում ունեցել ենք, որտեղ քննարկել ենք տրանսպորտային ոլորտը, այդ թվում ճանապարհաշինությունը, ջրային տնտեսությունը և էներգետիկ համակարգը, այսօր մնացած ոլորտներին կանդրադառնանք, բայց միջ այդ մի քանի ընդհանուր թիվ ասեմ։
21 թվականին մեր նախարարությունը 22 ծրագիր է իրականացրել, որոնք միասին 160 միջոցառումներ են։ Եվ այդ նպատակի համար հատկացվել է 243 միլիարդ դրամ։ Այսինքն 257-ից ծախսվել է 243-ը, որը 94.5% է կազմում։ Սրանց մեջ ծախսային մասը 201 միլիոն է և 201 միլիարդ է, ենթավարկերը 42 միլիարդ։ Ինչ վերաբերում է այսօրվա մեզ բաժին հասած հատվածին, դրանք տարածքային կառավարման ոլորտի ներառյալ քաղաքային զարգացումն է, միգրացիան է, թափոններն են, պետական գույքը 111 միլիարդ 731 միլիոն է և դա իր մեջ ընդգրկում է 11 ծրագիր 75 միջոցառումով։ Ընդհանուր առմամբ նախատեսված էր 117 միլիարդ, ծախսվել է 111.731-ը, կատարողական 95.5% է կազմում այս բլոկի։ Այստեղ ամենախոշոր ծրագիրը տարածքային զարգացում ծրագիրն է, այդ 111 միլիարդից 82 միլիարդը այս ծրագրին է բաժին ընկնում, 82-ը 800 միլիոն է եղել, որից 81-200-ը ծախսվել, այսինքն 98% կատարողականը։ Այստեղ ամենամեծ բաժինը դա տեղական ինքնակառավարման մարմիններին տրամադրվող դոտացիան է, որը նախորդ տարի կազմել է 64 միլիարդ 597 միլիոն, որը ամբողջովին տրամադրվել է մեր համայնքներին։ Մյուս խոշոր բլոկը այս հատվածում դա մարզերին տրամադրվող սուբվենցիոն ծրագրերի նպատակով տրամադրվող գումարներ են։ Նախապես 13 միլիարդ 752 միլիոն է պլանավորած եղել, տրամադրվել է 12 միլիարդ 310 միլիոնը, որը 89.5% է, ինչու է 89.5%, որովհետև մենք եւ մարզպետարանները սպասել ենք, որպեսզի շինարարական ընկերությունները, ավարտականները տրամադրեն, նոր վճարենք, այսինքն պատրաստ ենք եղել վճարելու, համապատասխան թղթերը չենք ունեցել, դրա համար չենք վճարել այդ փուլում, բայց ուզում եմ ասել, որ այս տարի արդեն առաջին եռամսյակում մոտ 4 միլիարդ դրամ արդեն հատկացվել է նախորդ տարվանից կիսատ մնացած կամ շարունակած աշխատանքների համար։ Մյուս ծրագիրը միջոցառումը այս հատվածում պետական աջակցություն սահմանամերձ համայնքներին է, գիտեք, որ պետությունը տարբեր ծրագրերով, հատկապես գույքահարկերի հետ կապված, կոմունալ վճարումների հետ կապված սահմանամերձ համայնքներին աջակցում է, նախատեսված է եղել 1 միլիարդ 23 միլիոն դրամ, մեր քաղաքացիները ընդհանուր առմամբ այսպես սպասարկման անհրաժեշտություն է առաջացել 927 միլիոնից 90.6%։ Այստեղ էլ ոչ թե սա թեր կատարում է, այլ մեր բնակիչները այդքան գազ, լույս եւ այլն ինչ սպառել են, այդքան վճարել ենք։ Մենք նախորդ տարի եւս մեկ միջոցառում ունեցանք, դա Սյունիքի եւ մեր մյուս մարզերում երբեմն առաջ եկող հրատապ լուծումների համար պահանջվող գումարներն էին, 2 միլիարդ 540 միլիոն դրամ հատկացվեց, ընդ որում այս 2 միլիարդ 540 միլիոնից 130 միլիարդը 1 միլիարդ 300 միլիոնը հատկացվել է Սյունիքին։ Երկուսու կեսից ավելին հատկացվել է Սյունիքին, մնացածը նոր մյուս մարզերին 120-140 միլիոնի չափով միջինացված։ Այս գումարներից 2 միլիարդ 440 միլիոնը ծախսվել է, դա 96% է կազմում։ Նման բազմաթիվ այլ միջոցառումներ են եղել, հրատապության որոշակի կարիքներ են հատկացվել, այս դեպքում ուղիղ նախարարության ծրագրերով իրականացվել են, 519 միլիոն դրամի մասին է խոսքը, որը կատարողականը 99% է, շատ չմանրամասնեմ ծրագրերը, եթե հարցեր լինի։ Հաջորդ խոշոր բլոկը դա քաղաքային զարգացում ծրագիրն է, որը հիմնականում վերաբերում է Երևան քաղաքին և Գյումրի քաղաքին, 22 միջոցառումներ են, որոնցից 18-ը Երևանին է, պարոն քաղաքապետը այստեղ է, ես շատ մանրամասներ չեմ ասի, կներկայացնի, 4 միջոցառումը առաջում է Գյումրին։ Երևանի մասով, եթե կարճ անդրադառնամ, դա մետրոպոլիտենի սպասարկման ծառայությունների համար տրվող գումարներ են, տեղական ինքնակառավարման լիազորությունների ճանապարհաշինության, փողոցների լուսավորություն, վերգետնյա տրանսպորտ և վարկային այլ միջոցներով իրականացվող ծրագրեր են։
Գյումրու մասով ուրեմն 4 ծրագիր է, 3 միլիարդ 169 միլիոն դրամեր նախատեսված, հատկացվել է 2 միլիարդ 950 միլիոնը 93%, այսինքն ինչքան շինարարները կատարողական ունեցել են, այդքան էլ վճարվել է։ Այս բլոկը անցնեմ, պարոն քաղաքապետը մանրամասները կներկայացնի։ Հաջորդ ծրագիրը կոշտհապոների կառավարման ծրագիրն է, այստեղ 2 ծրագիր ունենք, մեկը Կոշմեկոտայք Գեղարքունիք այդ աղբավարի ծրագիրն է, մյուսը Երևանի աղբավարին է վերաբերում, Կոտայք Գեղարքունիքի առումով հետևյալ փուլում ենք հատկացված գումարները ելա 1 միլիարդ 221 միլիոն, 1 միլիարդ 145-ը կամ 94%-ի չափ ծախսվել է, Կոտայք Գեղարքունիքի առումով ակտիվ շինարարության փուլում են գտնվում, Աշնանը կավարտենք և Բուն Հրազդանի աղբավայրի և 2 այլ բնակավայրում նախատեսված մյուս կայաների կառուցումը և կսկսենք գույքի ձեռքբերման գործընթացը։ Որոշակի դժվարություններ կան Երևանի կոշտհապոների կառավարման ծրագրի հետ կապված, մրցութային գործընթացը, այդ հայտնի խնդիրներն են, դժվարություններն են, որոնք կան, նորից կխնդրեմ պարոն քաղաքապետը արդեն ավելի մանրամասը կներկայացնի, եթե կարիք լինի։ Հաջորդ խոշոր ծրագիրը այս բլոկում Կոշմե դպրոցների սեյսմիկ անվտանգության մակարդակի բարձրացման ծրագիր, մենք այս ծրագրով 7 դպրոցի շինարարություն արդեն ավարտվել է, նախորդ տարի 21 թվականին 2 դպրոց է ավարտվել, հիմա 24 դպրոց նախագծման փուլում է և 1 դպրոց մրցութային փուլում է, որ շինարարություն իրականացվի, այստեղ 6 միլիարդ 95 միլիոն էր նախատեսված, 5 ու 6-ը ծախսվել է, մոտ 93% կատարողական ունենք։ Մյուս ծրագիրը սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագիրն է, սա վարկային ծրագիր է, սրա մեջ մտնում են մեր խոշորացված համայնքներին տրամադրվող, գիտեք, տարբեր գույք և տեխնիկա ու աջակցություն է տրամադրվում, սրա մեջ ջրագծեր են, մանկապարտեզներ են, մանկապարտեզների, երաշտական դպրոցների գույքեր են, նմանատիպ բազմաթիվ համայնքների համար ծրագրեր են, 2 միլիարդ 322 միլիոն է նախատեսված եղել, ամբողջ գումարը ծախսվել է, 100% կատարողական։ Մնացած ծրագրերը դրանք հիմնականում վերապատրաստման ծրագրերն են, մեծ թվով կատարվել են, կարծում եմ այդքան հետաքրքիր չի, այլ ընտրանկային ծառայության է վերաբերում, և պետական գույքի ու միգրացիայի առումով նույնպես հիմնականում 2 հիմնարկների պետական այս կառույցների պահպանման ծախսերն են, դրանք ամբողջությամբ գումարները ծախսվել են երևի։ Այսքան ասեմ, հա, մի կարևոր ծրագրի մասն էլ ասեմ, աջակցություն փախստականների ինտեգրման ծրագիրը այդպես է կոչվում, 542 միլիոն դրամ էր հատկացված, 539-ը ծախսվել է, կամ 99.4%, սրանով մենք ավարտեցինք Երևանում մեր այն հայրենակիցներին, որոնք գրանցված էին այս ցանկում կային, բնակարաններով ապահովելու գործընթացը, 116 ընտանիք բնակարաններ է գնել, և այս տարի արդեն բյուջեով մենք անցել ենք, մարզերում ենք այս գործընթացը շարունակում։ Երևի այսքանը, ժամանակ թողնենք հարցերի, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սամոսյան, այժմ հարցեր խնդրեմ պարոն Պապոյան։ Շնորհակալություն պարոն Ղալումյան, պարոն Սամոսյան, շնորհակալություն ներկայացման համար, ես Բուն կատարողականից հարց չունեմ, մենք մի քանի անգամ հաշվեքննիչ պալատի ընթացիկ և ոլորտային թեմատիկ հետազոտությունների, եզրակացությունների քննարկումներ ենք ունեցել և մանրամասն դետալային անդրադարձել ենք մի շարք հարցերի, այդ թվում օրինակ դպրոցների սեյսմիկ վիճակին, ջրամբարների կառուցման հարցին և այլնին։ Մեկ հարց ունեմ, որը բնականաբար միայն ձեզ չի ուղված, երևի որքան ձեզ է ուղված, այնքան էլ ինձ կամ պարոն Ղալումյանին, բայց թերևս այս հարցի շուրջ երևի պետք է սկսենք կամաց-կամաց մտածել և խոսել։ Խոսքը վերաբերվում է, տեսեք, մենք համայնքների խոշորացման ծրագիր սկսեցինք, այն բավականին արդյունավետ և լավ ձևով շարունակում ենք, բավականին բարձր մակարդակով, բայց մի կարևոր հարցի կա, որը չենք առաջադարձել, դա համայնքապետարաններում աշխատողների աշխատավարձի հարցն է, որը նախորդ տրամաբանությամբ է կարծես թե մնացել։ Ես սա ուղղակի ընդհանուր առմամբ կարծում եմ, որոշակի մտահոգություն է, որի շուրջ պետք է ինչ-որ կետից
սկսած սկսենք աշխատել, որովհետև մենք ունենք հիմա տարածական առումով շատ մեծ համայնքներ եւ նաեւ բավականին մեծ ֆունկցիաներ ունեցող եւ նաեւ բավականին ծանրաբեռնված, ես կարծում եմ նաեւ որպեսզի մենք արդյունավետ աշխատանք ակնկալենք եւ պահանջենք որպես պետություն եւ հասարակություն, պետք է նաեւ երևի թե մտածենք նրա մասին, որ այնտեղ որակյալ կադրեր պետք է լինեն, իսկ որակյալ կադրերին պետք է անհրաժեշտ մակարդակի բարձր դրան համապատասխան պետք է հատուցում մենք տանք, սկսած կրծել մասնագետից մինչև համայնքապետ, եւ իմ ունեցած տեղեկություններով աշխատավարձերը մեղմ ասած բարձր չեն, եւ այստեղ սա մեր ընդհանուր մտահոգությունն է, կրկնում եմ, սա երևի հարց է նաեւ որքան ձեզ էր ուղված, այնքան էլ ինձ եւ մյուս մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներին, եւ սա մասին ուղղակի ինչ որ մի կետից ու ինչ որ մի օր պետք է սկսենք մտածել դրա շուրջ, սա ես համարեցի նաեւ պատշաճ պատեհ տեղ։ Շնորհակալ եմ ձեր կարծիքը։ Շնորհակալություն հարցի համար, իհարկե մեր երկրում բոլոր ոլորտների աշխատակիցների աշխատավարձի բարձր լինելը ցանկալի է եւ բոլորիս մտահոգություն է, բայց ուղիղ ճիշտ էլ տվել եք, հարցը ինձ առնչվում է, ես փորձեմ պատասխանել։ Այո, երկար տարիներ մենք այս խնդիրը ունեինք եւ մի ավելի մեծ խնդիր ունեինք, ես ածանցեմ, շարունակեմ։ Դուք նոր լսեցիք, ես 64 միլիարդ դոտացիայի մասին խոսեցի, երկար տարիներ մեր փոքր բնակավայրերում ինչ էր տեղ ունենում, համայնք ուներ 20 միլիոն, թվերը ուղղակի եմ ասում, 20 միլիոն եկամուտ սեփական, 20-25 միլիոն պետությունը դոտացիա էր տալիս, այդ 45 միլիոն դրամը բաժանում էինք ցածր աշխատավարձ ու վերջ։ Այսինքն ոչինչ չէր արվում, համայնքում որևէ պրոցես չկար, բոլորը դժգոհ էին, բնակիչներն էլ, համայնքապետարանի աշխատողներ եւ այլն։ Հիմա այս խոշորացումը ինչի բերեց, ես ուզում եմ ձեզ որոշակի ինֆորմացիա տամ, առիթ լինի, հետո թվերով կնայենք։ Հիմա որ աշխատակազմերը ձևավորվեցին, դուք որ վերցնեք նայեք այս տարի արդեն մեր համայնքապետերի եւ համայնքապետարանի աշխատակիցների աշխատավարձը, կտեսնեք, որ իապես սպասածում կա։ Մենք շատ համայնքապետեր ունենք հիմա, որոնք 400 000 դրամից ավել աշխատավարձ ունեն, նախկինում հիմնականում 150, 200, 250 էր։ Համայնքապետարաներում ընդհանուր առմամբ բոլոր աշխատակիցների աշխատավարձը փոխվել է դեկտեմբերի 5-ի խոշորացումից հետո աշխատակազմերի ձևավորման փուլում։ Իհարկե, միգուցե դրանք դեռ բավարար չեն, միգուցե ավելին անելու անհրաժեշտություն կա, դուք ճիշտ եք, բայց այս խոշորացման գործընթացով էապես փոխվել է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, մենք օրինակ Երևանը ես ինչ որ չափով էլ իր խնդիրը լուծեց, որովհետև առանձին օրենք էր, եւ դա ես կարծում եմ շատ նորմալ է եւ արդար է, այսինքն եթե մենք մեծ պատասխանատվություն ենք մարդկանց առաջ դնում եւ մեծ խնդիրների լուծման ակնկալիք ունենք, պետք է նաեւ բնականաբար լինի անհրաժեշտ հատուցում, որովհետև այդտեղ կա եւ որակավորման խնդիր եւ ռիսկեր տարբեր տեսակի, եւ այո, նաեւ բյուջետային քննարկումները կարծում եմ լավ հնարավորություն էին այդ խոսակցության սկիզբը գոնե դնելու, որպեսզի ինչ որ պահից հետո կարողանանք, չգիտեմ, 40-50 հազար բնակություն կամ 30 հազար բնակություն ունեցող համայնքի աշխատակազմը, ղեկավար, տեղակալներ, տարբեր տեսակ, տարբեր կատեգորիայի աշխատողներ, որոնք 30-40 նախկին տրամաբանությամբ առանձին համայնքներ են ղեկավարում, ես կարծում եմ, որպես պետություն, որպես հասարակություն, մենք նրանց առաջ ունենք կոնկրետ, նրանցից ունենք կոնկրետ ակնկալիք, բայց նաև որպես պետություն պետք է այդ ակնկալիքին համարժեք, կարծում եմ, նաև վարձատրենք, որպեսզի կարողանանք այդ արդյունքը ստանանք, թերևս սա էր իմ մտահոգությունը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Մկրտչյան։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, ներկայացման համար, եւ մի քանի հարց ունեմ ընթացիկ ծրագրերի մասով եւ երկու դիտարկում։ Առաջինը N6 Սանային Սարհարթ Թաղամաս Ալավերտու Սանային Գյուղակներ ճանապարհատվածը շուրջ 14 կիլոմետր, գիտեմ, որ նախագծման փուլում է, երբ մենք մոտավորապես կսկսենք արդեն բուն հիմնանորոգման աշխատանքները ճանապարհի, օձուն խոշորացված համայնքից Արդևի եւ Մղարտ բնակավայրերում
Խմելու ջրի խնդիր ունենք, նախագծման աշխատանքները կատարվել են արդեն, 397 միլիոն դրամ մոտավորապես գումար է անհրաժեշտ, գիտեմ նաև, որ մրցույթը մի քանի անգամ չի կայացել, արդեն շուրջ 2 տարի է, ինչ ունենք մենք այս մասով։ Առիթից օգտվելով ուզում եմ նաև Թումանյան համայնքի բնակիչներին այս պահին ամենաշատ ուզող հարցերից մեկը տալ, թեղուտ ՓԲ-ն գիտեք, որ դադարեցրել է աշխատանքները այս պահին, ինչ է կատարվում հիմնարկում, ինչ տենդենցներ կան այստեղ։ Մյուսը քաղաքային զարգացման բլոկի մասին խոսելիս նշեցիք, որ հիմնականում Գյումրիում ու Երևանում է թիրախավորված եղել աշխարհագրությունը լայնելու մասով, ինչ մտքեր կան, և երկու դիտարկում։ Առաջինը հիմնականում ճանապարհաշինական աշխատանքների նախագծման մասով։ Մենք ունենում ենք պարբերական ու անընդհատ խնդիրներ, օրինակ M6 միջպետական ճանապարհի Ալավերտի քաղաքի հատվածում։ Աշխատանքները արդեն ավարտված են, անզեն աչքով դեռ երևում է, որ խնդիրներ են ունենալու։ Երկնիշ թվով վթարներից հետո նորից քանդվել այդ հատվածը, նորից նախագիծը արվել, պետությունը կրկնակի գումարածախսում, ժամանակ են կորցնում, քաղաքացիներին անհարմարություններ են պատճառում, ու նորից այդ հատվածը կառուցվում, ու այդպես շատ տարբեր վայրերում, այս նախագծերի հետ մենք անընդհատ խնդիրներ ենք ունենում, ես կարծում եմ, որ սանկցիաները պետք է որոշակիորեն խստացնենք բարի կամքին չթողնելով, որովհետև երբ որ թողնում ենք բարի կամքին, շատ հաճախ այդ բարի կամքը չի դրսևորվում։ Եվ վերջինը դոտացիաների մասով, տեսեք, մենք դոտացիաները դրամադրելիս կարծում եմ պետք է հավելյալ ֆիլտրեր սահմանենք այստեղ։ Ես Ալավերդու օրինակով կարող եմ ասել, 11 կիլոմետր է քաղաքի ձգվածությունը և թաղամասերը իրարից այնքան են կտրված, որ հոակների թիվը անհամաչափ մեծ է։ Դա բերում է նրան, որ 850 միլիոն դրամ բյուջեի հիմնական մասը, 731-ը, տրվում է աշխատավարձ ու պարտադիր ծախսեր, ընդ որում ես այստեղ պարոն Պապոյանի դիտարկման էլ անդրադառնամ, մանկապարտեզներում ունենք 70-75,000 դրամով աշխատող մասնագետներ, 82,000 դրամ աշխատավարձ ստացող տնօրեններ, ու եթե մենք պարտադրենք բարձրացնել աշխատավարձերը օրինակ այս վիճակով, 850 միլիոն դրամից այդ 119-ը ընդամենը, որ մնում էր սուբվենցիոն ծրագրերի համար, այդ էլ չի մնալու։ Այսինքն դոտացիաների մեջ եթե մենք սահմանենք ֆիլտրեր, հավելյալ օրինակ փրվածությունը, ձգվածությունը, ծովի մակարդակից բարձրությունների տարբերությունը նույն բնակավայրի, կարծում եմ ավելի հասցեական թիրախային դոտացիաներ կհատկացնենք։ Այլապես մենք համայնքապետին դրդում ենք հոակները փակել, որպեսզի սուբվենցիաներ կարողան անել, վատի ու վատի ընտրության առաջ են կանգնացնում։ Սրանք են հիմնականում, շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալություն հարցերի համար։ M6 սանային ակներ այդ ճանապարհ հատվածը եւ մոտ 7-ից 10 օր հատվածում մենք բանը կստանանք, նախագիծը, բանավոր գիտենք, որ ավարտում են, նախագիծը կստանանք, եթե դիտարկումներ չլինեն, արդեն մրցույթը կհայտարարենք, շինարարությունը կանենք։ Կարևոր հատվածը մենք էլ ենք շատ կարևորում մեր առաջնահերթ ծրագրերից։ Ինչ վերաբերում է Արտենի և Մղարտ համայնքներին, այս երկու բնակավայրերի ճրագծերի նախագծերը արվել են պետական բյուջեի միջոցներով, բայց դրանից հետո ոնց որ ֆինանսական որ աղբյուրից պետք է ծրագրերը արվեն, այդպիսի խնդիր կա, երբեմն նաև որոշակի հստակեցումից հետո մրցույթներ են դրվել, մրցույթները չեն կայացել, հիմա այսպիսի գաղափար կա KFW-ի վարկային ծրագրերով փորձել կյանքի կոչել, բայց քանի որ դեռ վերջնական որոշում չկա, ես հիմա, բայց հաշվի առնելով նախագծերը, որ ունենք, փորձում ենք ելք գտնել, լուծում գտնել։ Թեղուտի հետ կապված, թեղուտը այո որոշակի խնդիրներ ուներ, հիմնականում հումքի արտահանման հետ կապված, և նաև որոշակի վերազինման, կահավորման և ինչ-որ նոր վերանորոգման աշխատանքներով դադարեցրել էին աշխատանքները, բայց աշխատակիցները օրենքով կարգավորված ձևով վարձատրվում են։ Մենք ընկերության գործընկերների հետ բազմաթիվ հանդիպումներ, քննարկումներ ենք ունեցել, հաշվի առնելով նաև մեր մտահոգությունները, և գործընկերները մեզ վստահեցրել են հետևյալը, որ
խտանյութի արտահանման հետ կապված խնդիրները կարծես կարգավորել են եւ առաջիկա մի քանի հունիսի 10-ից, եթե ճիշտ եմ հիշում, արդեն իրենք խտանյութը կարտահանեն, որն էլ կբերի նրան, որ 20 օր մի ամսվա մեջ կսկսի աշխատել, եթե ամեն ինչ իրենց պլանավորած այս գրաֆիկով գնա, առաջիկայում կաշխատի, կարծում եմ ամեն ինչ դրանով կկարգավորվի։ Քաղաքային զարգացման ծրագրի առումով այլ բնակավայրեր ընդգրկել, ես չգիտեմ, կարիք կա այլ բնակավայր ընդգրկել, թե չէ, հաշվի առնելով Երևանի ու Գյումրի և մեծությունը և խնդիրների մեծությունը, բայց դուք նկատի ունեցեք, որ մենք այլ ծրագրերով մեր շատ բնակավայրերի աջակցում ենք, օգնում ենք, որը նույնը չենք անում, ենթադրենք Երևանի կամ Գյումրիի դեպքում, կարծում եմ, որոշակի համաչափություն ու ամենակարևորը արդարությունը պահպանվում է։ M6-ի խնդիրների նախագծողի խնդիրների մասով, այս մեր ընդհանուր մեծ դարդա, այս երկրում մեծ դարդա ամենաշատ մեր նախարարությունը ունի, որտեվ մեր ծրագրերի, այսինքն այն նախարարությունները, որոնք նախագծողների հետ գործ են ունենում, մեր ծրագրերի մի հսկայական մաս դանդաղ ընթանում նախագծողների ուղիղ մեղքով, բայց տարիների ընթացքում անընդհատ որոշակի խստացումներ կան, որպեսի դրանց որակը բարձրանա, և այնպես չի, որ նույն է, որոշակի տարբերություն կա, բայց ես ձեզ մի բան եմ ուզում հավաստիացնել, եթե մենք ամբողջովին ուղղակի այդպես շատ խիստ աչքերով նայենք, կարող է Հայաստանում շինարարությունը կանգնի, ուղղակի մենք մեր կյանքը իրանց հետ տենց մաշվում է, անընդհատ այդ պրոցեսի մեջ ենք, շինարար, նախագծող, վեճ, կռիվ, միջև փորձենք կարգավորել առաջ գնա, իսկ M6-ը գոնե այս ամբողջ երկար ծանր պատմությունից, որը դուք պատմեցիք, կարծես այս տարի ամբողջովին կձերբազատվենք, կավարտենք։ Ինչ վերաբերում է դոտացիային, դոտացիայի այսօր գործող կարգով էլ բազմաթիվ գործակիցներ կիրառվում, թե որ համայնքին ինչքան տանք, կախված բնակիչների թվից սկսած, մինչև բարձրահարկ շենքեր և այլն, և այլն, բայց հիմա նախարարությունում ակտիվ քննարկվում է, հաշվի առնելով խոշորացման գործընթացը, դոտացիայում փոփոխություններ իրականացնել, ես ձեզ կխնդրեմ, ձեզ և մյուս մեր պատգամավոր գործընկերներին, մենք հիմա մի քիչ նախապատրաստում ենք, այսպես կմախք ունենանք, իհարկե արդեն կսկսենք միասին աշխատել, դուք էլ ակտիվ լինեք, ինչի մասն է խոսքը, մեր դեկտեմբերի խոշորացումից հետո, եթե նախքին գործակիցներով գնանք, համայնքներ կան, իրենց դոտացիան շատ կմեծանա, բայց համայնքներ կան, որոնք մի քիչ փոքր են մնացել, նրանք ավելի ծանր վիճակում կայտվեն դոտացիայի ստանալու առումով, հիմա մենք սա հաշվի առնելով ուզում ենք գործակիցների որոշակի մեթոդի փոփոխություն անենք, որպեսզի նորից արդար տեղի ունենա բաշխումը, կմախքը կազմենք, արդեն միասին աշխատենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Ալունյան, մենք հանձնաժողովում բազմաթիվ անգամ քննարկել ենք հարցեր, որոնց հաշվետվությունը այսօր փորձում ենք հասկանալ, նրանց արդյունավետությունը հասկանալ, այս իմաստով հարցեր կան, որոնք անընդհատ շարունակական են, և այդ իմաստով ցանկանայի տեղեկացնել հանրությանը և մեզ հյուսարավ ճանապարհի այս իրավիճակ, այս պահի դրությամբ, որ հատվածներն ենք նախատեսում, որ այս տարի իրականացնենք, մրցույթները հայտարարել են, թե ոչ, հաճախ մեզ քննադատում են, որ մեկ աղբյուրից գնումներ ենք, մրցույթներ ենք, հաղթող ճանաչում և այլն, կուզենայինք, որ հանրությունը համոզվի, մենք կարողանում ենք հաղթարել այս խնդիրները, դուք ճիշտ նշեցիք, որ այո, եթե շատ խիստ ենք լինում, նաև խնդիր ունենք շինարարներ ունենալու հետ, որովհետև նրանք ծանրագույն աշխատանքներ են, և այո, հաճախ ստիպված ենք լինում որոշակի զիջումների գնալ, բայց այնուամենայնիվ կարևորագույն այս խնդիրը հյուսիս հարավի հետ կապված հանրությանը շատ է հետարգրում, այս պահին ինչ է կատարվում և ինչպես ենք տեսնում ընթացքը, շարունակությունը։ Եվ երկրորդ հարցը, դուք նշեցիք, որ քաղաքային զարգացման ծրագրով Երևան քաղաքում իրականաց 10 ծրագրի մեջ մտնում է նաև մետրոյի նոր կայարանի կառուցումը, հա, ուրեմն դրանից դուրս մետրոյի Աջափնյակ կայարանի հետ կառուցման հետ կապված խնդրում եմ ձեր դիտարկումներն արեք, որքան հայտնի է, այլևս նախագծային, նախահաշվային աշխատանքների համար գումարը տրամադրված է, բայց այստեղ մենք բոլորս գիտենք, որ դա շատ լուրջ ներդրման խնդիր ունի, ցանկանայի, որ կառավարության մոտեցումը, կոնկրետ նախարարության մոտեցումը, ներդրումները ներգրավելու հարցում ինչպիսի մոտեցումներ կան։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Սանուսյան։ Ես
ճանապարհաշինության հատվածը մենք երկու օր առաջ ենք արել, բավական մանրամասը խոսել ենք, բայց փորձենք հաշվի առնելով հարցի կարևորությունը, փորձեմ արագ պատասխանել, ելի արձանագրելով հետևյալը, որ բազմաթիվ տարիներ առաջ արվել են հայտարարություններ, սկսվել է process, որ հա, հեսա Հյուսիս Արաֆը այդ հեսան հիմա մոտ 6% է։ Այն էլ վերջի տարիների բավական ակտիվ աշխատանքից հետո։ Ուղղակի սա ֆիքսենք, որ այդ գծի մեջ դեռ այդքան աշխատանք է իրականացված, բայց այս բացական մասը, որ թողնենք, վերջին հատկապես նախորդ տարի, հիմա շատ ավելի մեծ տեմպ ու ակտիվություն ունենք, միայն նախորդ տարի 50 կիլոմետր հատված ասֆալտապատվեց, և այս տարի նույնպես շարունակվում է։ Մենք հիմա ակտիվ աշխատանք ունենք Թալին լանջիկ և լանջիկ Գյումրի հատվածներում, մենք մրցութային գործընթաց ունենք Սիսիան Քաջարան, գիտեք այդ մեծ փաթեթը, առաջիկայում կունենանք մրցույթ Քաջարանից դեպի Ագարակ 32 կիլոմետրը, հիմա հստակեցնում ենք Քաջարանի թունելը, ինքը առանձին հատված է, ֆինանսավորման աղբյուրն ենք հստակեցնում, նորից նախագիծը կա պատրաստել, մրցույթ կհայտարարենք, Հյուսիս Արաֆի առումով ավելի շատ անորոշ է Սիսիանից դեպի Արտաշատ հատված, նախագիծը չկա, մնացած Գյումրից Բավրա նախագիծն էլ կա, էլի ֆինանսավորման այսպես փնտրտուքի մեջ ենք, հիմնականում վիճակը սա է, եւ հա մի հատված չասեցի, գիտեք Աշտարակից Թալին հատվածը, որը բավական բարդ հատված է, վտանգավոր լուծումներով, երբեմն ցավոք սրտի նաև վթարներով, ունենք 8 կիլոմետր և 34 կիլոմետր հատվածներ, 3-8 կիլոմետրի մրցույթը բացեցինք, 3 ընկերություն կա, կարծես եթե ամենացածր գին տվող ընկերությունը հայտնի է, մնում է փաստաթղթերը, եթե նորմալ լինեն, 8 կիլոմետրի աշխատանքները կսկսեն, 34-ը նույնպես մրցույթ ենք հայտարար։ Այդ ինչ վերաբերում է Մետրոպոլիտեն Աչափնյակի, իմ նշածը սրա հետ կապ չուներ, նա ընթացիկ աշխատանքներն էր, գիտեք, որ պարոն քաղաքապետը ինձ կուղի, եթե թվերը ճիշտ չասեմ, 1.8 միլիարդի չափ էր նախագծային աշխատանքների համար բյուջեն, 570 միլիոնի չափ քաղաքապետան արդեն առաջի փուլով հատկացրեց, կա քաղաքական այսպես տրամադրվածություն, ամբողջովին ծրագիրը կյանքի կոչելու, հիմա նախագծումը կանենք, զուգահեռ արդեն ֆինանսական աղբյուրները նաև կպարզվի, ֆինանսի չափը, շինարարության չափը, աղբյուրները կգտնենք, կանենք, բայց ամբողջովին կառավարության առաջնահերթությունների ցանկում է և կգնանք իրականացման ճանապարհը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք։ Խնդրեմ, պարոն Թումասյան։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, ամեն անգամ, երբ խոսում ենք ճանապարհներից և Շիրակի մարզից մասնավորապես, կարծես միշտ նշում ենք Թալինից Գյումրի ընկած ճանապարհատվածը և մի փոքր մոռացության եմ մատնվում Արմավիր Գյումրի ճանապարհատվածը, խնդրում եմ ասեք, ինչ ունենք Հայկազոր Իսահակյան Գյումրի հատվածից, որովհետև այդ ճանապարհը նույնպես ստրատեգիական ճանապարհ է և բեռների կարծես թե մեծ մասը հենց այդ ճանապարհով է տեղափոխվում և կարծեմ թե 1 տարի առաջվա տվյալներով նախագիծ, նախահաշիվ արդեն կար այդ ճանապարհ հատվածի համար և մի ցավոտ հարց, խոսքը վերաբերում է Անի Պեմզայի խմելու ջրի հարցին և այդ Անի Պեմզա սահմանամերձ ավանը, ինչքանով որ ես եմ տեղյակ, իր ստեղծման օրվանից չի ունեցել խմելու ջուր, արդյոք կան որևէ ծրագրեր այդ առումով, շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն հարցերի համար, Անի Պեմզայի ծրագրից տեղյակ չեմ, ձեզ կխնդրեմ նայեմ, եթե կա որևէ ծրագիր, ձեզ տեղյակը պահենք, եթե չէ, հասկանանք ինչի չկա, եւ որ ծրագրերում կարող ենք ընդգրկել, այս պահին տեղյակ չեմ։ Հյուսիս Արաֆ Թալին լանջիկից շատ ենք խոսում, որովհետև շատ եք հարցնում, հիմա Իսահակյան Գյումրի Արմավիրն եք հարցրել, շնորհակալություն, դրան էլ ենք ուշադրություն դարձրել, մի քանի օր առաջ մրցույթը կայացավ, 35 կիլոմետր հատված է, շահող ընկերություն ունենք, այս տարի կանենք աշխատանքները։ Ես ուզում եմ, եթե ճանապարհաշինությունից խոսեցինք, մենք երկու մեծ բլոկի բաժանենք, դա Հյուսիս Արաֆն է, որը մեր երկրի ճանապարհաշինության մեջ առանցքային դեր ունի, և մնացած բոլոր աշխատանքները, մնացած բոլոր աշխատանքները բաժանենք երկու փուլի, դա նախարարության կողմից իրականացվող աշխատանքներ են և մարզպետարաններ, համայնքներ, սուբվենցիոն ծրագրերն են, օրինակ միայն նախորդ տարի
սուբվենցիոն ծրագրերով 199 կիլոմետր, մոտ 200 կիլոմետր ճանապարհ է ասֆալտապատվել, որը մենք մեր ծրագրերի մեջ չենք էլ հաշվում, որպես բան, այսինքն նախարարության թվերի մեջ չկա, բայց գիտեք, մենք նախորդ տարվա ունենք քաղաքական նաև պարտավորություն յուրաքանչյուր տարի 500 կիլոմետր ճանապարհ ասֆալտապատել, և հիմա կարծես բավական ակտիվ գնում ենք այդ ուղությամբ, մի քիչ մեզ ապրիլ-մայիսյան տեղումները խանգարեցին, բայց նորմալ նախապատրաստել ենք, ամառ ակտիվ կլինենք և այդ կիլոմետրը կունենանք։ Շնորհակալություն։ Արձագանք մեկ, պարոն։ Էլի հարցեր։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, իսկ մենք այս պահին կլսենք Երևանի քաղաքապետ պարոն Հրաչյա Սարգսյանին, խնդրեմ պարոն Սարգսյան։ Ընկերներ, Երևան քաղաքի 2021 թվականի բյուջեն ընդհանրապես փաստացի եկամուտները կազմել են 81 միլիարդ 729 միլիոն և ծրագրված ճշտված բյուջեն կազմել է 85 միլիարդ 801 միլիոն, կամ կատարողականը կազմել է 95.3%։ Երևան քաղաքի 2021 թվականին ճշտված բյուջեով սեփական եկամուտները ծրագրվել են 30 միլիարդ 694 միլիոն, իսկ փաստացի կատարողականը կազմել է 30 միլիարդ 611 միլիոն, կամ 99.7%։ Պետական բյուջեից տրամադրվող նպատակային հատկացումները սուբվենցիաների մասով նախատեսված եղել է 7 միլիարդ 172 միլիոն, փաստացի եկամուտը կազմել է 7 միլիարդ 146, այսինքն 99.6% պետության կողմից տեղական ինքնակառավարման մարմիններին պատվիրակված լիազորությունների իրականացման ծախսերն են եղել, ինչպես նաև Երևան քաղաքի 2021 թվականի բյուջեի մուտքերի մասով կարելի առանձնացնել ոչ ֆինանսական ակտիվներից օտարումը, որը որ նախատեսված է եղել 4 միլիարդ 541 միլիոն դրամ, բայց փաստացի կատարվել է 18 միլիարդ 470 միլիոն, և ըստ էության մեծամասնությամբ պայմանված է եղել անշարժգույքի կադաստրային արժեքների փոփոխություններից։ Ինչ վերաբերում է ծախսերին, 2021 թվականին ծախսերը նախատեսված են եղել 109 միլիարդ 636 միլիոն դրամ, և փաստացի ծախսերից կատարվել է մոտավորապես 91.2%-ը, այն մասը, որը որ չի կատարվել, պայմանավորված է մի քանի խոշոր ծրագրերից, դրանք են, ինչպես պարոն Սանոսյանը նշեց, քաղաքային կանայույս զարգացման ծրագրերի շրջանակներով ունենք մի ճանապարհահատված, դա Աշտարակ Բաբաջանյան ճանապարհահատվածն է, որտեղ որ հետ պատերազմյան շրջանակներում խնդիրներ կան, և մի տարածք ունենք, որտեղ դատական վեճի մեջ ենք, այդ աշխատանքները դատական վեճի պատճառով երկարաձգվեցին, բայց այնուամենայնիվ լուծումը որպես այդպիսին արդեն գտնվել է, և պլանավորվում է, որ 2022 թվականին կավարտենք։ Մեկ ծրագիր նաև երկու աղբավայրերի փակման ծրագիրն է, դա Նուբարաշեն վարչական շրջանում գտնվող ու Էրեբունի վարչական շրջանում այնքան տարածքային, բայց Նուբարաշենի բնակիչներին ավելի շատ այդ հարցը հուզում, և բոլորս գիտենք, որ Նուբարաշեն վարչական շրջանում գտնվող աղբավայրն է, ծրագիրն է, որտեղ որ մրցույթը բավականին երկար ժամանակ տարբեր ընթացակարգերով անցել է, հիմա գնային առաջարկներ են տվել, որոնք որ նախահաշվային գնից մի քանի անգամ բարձր է, և հիմա բանակցությունների մեջ ենք մեր վարկային կազմակերպության հետ, որպեսի կարողանանք մասնակի այդ ծրագիրը իրագործենք այնուամենայնիվ, քանի որ 26 միլիոն եվրոյի շրջանակներում ծրագիր է, որից 10 միլիոնը դա դրամաշնոր է, իսկ 12 միլիոնը դրամաշնոր է, իսկ 14 միլիոնը դա վարկային միջոցներն են։ Ունենք որոշ նաև թերակատարումներ կապված մշակութային միջոցառումների հետ կապված 21 թվականին, նաև մանկապարտեզների վերանորոգման հետ կապված որոշ մանկապարտեզներ չեն աշխատել, և դրանց շրջանակներում նույնպես ունենք, որպես այդպիսին կարելի ասել, թերակատարումներ։
Երևի այսքանը, ես կարծում եմ, որ հարցեր կլինեմ, պատրաստ կլինեմ ընդհանուր հարցերին պատասխանելու։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, այժմ հարցեր պարոն Արշակյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, զեկույցի համար ես երեք հարց ունեմ։ Մեկը կապված է Աջափնյակի մետրոյի կայարանի շինարարության հետ, մենք վերջերս առիթ ունեցանք լսելու այդ բարի լուրը, և եթե կարելի է, խնդրում եմ ներկայացնել, ինչ ժամկետներ կան շինարարության հետ կապված։ Երկրորդը, Դավթաշենից հետո ևս մեկ կամուրջի անհրաժեշտության մասին բավականին երկար խոսվել է, որը քաղաքի վերևի հատվածը կմիացնի Դավթաշենին, քանակ Երևանի այդ հատվածում։ Կխնդրեի ձեզանից տեղեկատվություն, թե ինչ փուլերում են, ես նախկին քաղաքապետի հետ որպես տրանսպորտի նախարար այցելել ենք այդ հատվածը, որոշակի պայմանավորվածություններ կային, ուզենայի ավելի մանրամասներ իմանալ, և երրորդը կապված է տրանսպորտի հետ։ Մենք տեսնում ենք, որ քաղաքում բավականին ծանրաբեռնվում է տրանսպորտային համակարգը, և վերջերս նաև ոստիկանության հետ հարցը պատասխանի ժամանակ տեղեկացանք, որ կառավարման համակարգը լուսաֆորների փոխանցվել է քաղաքապետարանին, այսինքն համայնքին։ Արդյոք կա կենտրոնացված կառավարման համակարգով լուսաֆորների ցանցի տեղադրման աշխատանքի հետ կապված ծրագրեր, և ինչ սպասենք այս մասով։ Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն։ Առաջի հարցի հետ կապված, դեռ 2021 թվական մրցույթ էր հայտարարվել նախագծանախաշվային փաստաթղթերի կազման համար մետրոպոլիտենի նոր կայարանի հետ կապված Աջափնյակ վարչական շրջանում առանց ֆինանսական միջոցների առկայության, որը, որ գիտեք, գնումների ընթացքով, գնումների մասին օրենքով հնարավորություն է տալի, և համապատասխան ֆինանսական միջոցներ քաղաքապետարան, որպես այդպիսին փոխանցվեցին, նախկինում քրեական գործի շրջանակներում, և այդ դրամական միջոցներով, ոնց որ առաջի փուլը ֆինանսավորվեց, ինքը երեք փուլով է նախագծումը իրենց ենթադրում, պայմանագիրը մոտ օրերս արդեն կստորագրենք, և նախագծման աշխատանքները կսկսեն։ Նախագծումը ըստ պայմանագրի 1 տարի է տևելու, և ենթադրվում է, որ հաջորդ տարի այս ժամանակահատվածում արդեն կունենանք պատրաստի նախագիծ, որը հնարավորություն կտանք արդեն փորձաքննության ենթարկել, որից հետո արդեն նոր պետք է մրցույթ հայտարենք շինարարական աշխատանքների ձեռքբերման համար։ Այսինքն, ինքը ստանդարտ պրոցես է, որի շրջանակներում ցանկացած շինարարություն տեղի է ունենում։ Այս պայդրությամբ կա նաև վարչապետի կողմից հանձնարարական, որպեսզի մենք համատեղ հասկանանք, թե ինչ ֆինանսական միջոցներով ենք մետրոպոլիտենի կառուցումը իրականացնելու, ինչպես նաև ներգրավել նաև մասնավոր կազմակերպություններին ինչ-որ չափաբաժնով։ Համար այն տրամաբանությամբ, որ մասնավորի հաշվին ամբողջությամբ հնարավոր կլինի մետրոպոլիտենը կառուցել, կարծում եմ այդ դժվար լինի, բայց մասամբ միգուցե կարողանանք ինչ-որ բան անել, փոխհատուցել։ Այս պայդրությամբ, այս մետրոպոլիտենի հետ կապված, դա ընթացքի մեջ դա է։ Այո, դուք ճիշտ նշեցիք, որպեսի Զովունի և Թբիլիսյան խճուղին իրար հետ կապող նոր կամուրջ լինի, և որպես այդպիսին խոշորացված հաշվարկ էին արել, շուրջ 110 միլիոն դոլարի շրջանակներում կարա լինի այդ կամուրջը, դա դեռ երևի 2019 թվականներ։ Այո, անհրաժեշտ է սա քաղաքին, հավելյալ նաև մեկ կամուրջ, և մենք ամսի 4-ին կունենանք Երևանում 5-րդ կամուրջը, որի բացումը տեղի կունենա։ Բավականին հարթ այդ ծրագիրը տեղ ունեցավ, իհարկե այդ ծրագիրը դեռ վաղուց էր սկսվել, բայց տարբեր էլի խնդիրներ եղան, կապալառու կազմակերպությունը չկարողացավ, հետո գումար գանձեցինք, նորից նախագիծը փոխեցինք, նորից մրցույթ, բայց մեծ ուրախությամբ կարող եմ ասել, որ վաղը մենք կունենանք Արգավան Շիրակ կամուրջի բացումը, և քաղաքացիները հնարավորություն կունենան երթևեկելու։ Այստեղ այս պայդրությամբ, քանի որ պետական ընդհանուր
առաջնահերթություններից է նաև հյուսիս հարավ ճանապարհատվածը իր ստրատեգիկ նշանակությամբ, պետք է քննարկում ունենանք, թե այն ֆինանսական միջոցները, որը որ ունենք, ինչ ուղղությամբ է ավելի նպատակահարմար ուղղելու։ Իսկ այն հարցին, թե արդյոք անհրաժեշտ է դա քաղաքի բեռնափոխադրման և երթևեկությունը ճիշտ կազմակերպելու համար, իհարկե բավականին անհրաժեշտ է, քանի որ նույն Կոմիտաս Վաղարշյան այդ խաչմերուկը բավականին խցանված է և աշտարակ դավթաշեն ճանապարհատվածը կառուցելուց հետո դա միշտ խցանումներ է լինում։ Դա էր պատճառը, որ ՍՊԱ-ի դրությամբ, եթե չեմ սխալվում, նույնիսկ այսօրվանից արդեն Վաղարշյանի գոտիները ավելացել են և արդեն Աչակողմյան հատվածը բացել ենք, միևնույն ժամանակ, որպես լոկալ լուծում, Արամ Խաչատրյանը նոր ճանապարհ է կառուցվում, որպեսզի Արամ Խաչատրյանը Մամիկոնյաց ճանապարհատվածին ինքը միանա, վերև միանա, ինչ որ ձև կարողանանք։ Ես կարծում եմ, որ այդ ճանապարհը բացելուց հետո երևի երթևեկության որոշ փոփոխություններ կիրականացնենք միակողմանի սարքելու հետ կապված, որպեսզի կարողանանք այտենց լոկալ ինչ որ խնդիրները լուծել։ Ինչ վերաբերվում է լուսացույցերին, այո, լուսացույցերի սպասարկումն է փոխանցվել քաղաքապետարանին, զուտ տեխնիկական իրավական առումով մենք իրենց սարքինությունն ենք ապահովում, հա, մրցույթ ենք հայտարել, կա կազմակերպություն, որը իրենց տեխնիկական սարքինությունն է։ Ես ենթադրում եմ, ձեր հարցը վերաբերում էր ավելի շուտ երթևեկության ճիշտ կազմակերպմանը։ Տրանսպորտ, այո, ՍՊԱ-ի դրությամբ գիտեք, որ մենք տրանսպորտում Երևանում խնդիր ունենք, որը որ չեմ թաքցնում, և այդ խնդիրը որպես այդպիսին քայլ առ քայլ լուծում ենք, իհարկե նաև արդից օգտվելով կխնդրեմ, որ մեր քաղաքացիներ մի փոքր էլ դիմանան, և այդ խնդիրը կարծում եմ վերջնականապես հնարավոր կլինի լուծել։ Մենք անցած տարի ձեռք բերեցինք 211.6 մետրանոց ավտոբուսներ, մենք ունեինք Հայգեր Մակնիշի ավտոբուսներ 240 միավոր, և այս ավտոբուսներով պետք է սպասարկենք տրանսպորտային համակարգը, ինչպես նաև մենք մեկ ամիս առաջ պայմանագիր կնքեցինք, որպեսի ձեռք բերենք 12 մետրանոց 87 հատ ավտոբուսներ։ Եվ այս տրամաբանության շրջանակում մեր քաղաքականությունը այն է, որ դեռ 2019 թվականին WYG կազմակերպության կողմից հաստատված երթուղային ցանցի իրագործումը պետք է իրականացնենք, որտեղ որ այս տարողությամբ ավտոբուսների անհրաժեշտությունը պարտադիր է, որպեսի կարողանանք ապահովենք։ Ինչպես նաև ՍՊԱ-ի դրությամբ հիմա տարածքային կառավարման նախարարության հետ տրանսպորտի մասին օրենքում փոփոխություններ ենք նախատեսում, որպեսի հնարավորություն ունենանք մասնավոր օպերատորներին նաև ներգրավել տրանսպորտային երթևեկության մեջ, և որպես խրախուսում, և որպեսի իրենք ծառայություններ մատուցեն, հա, ոչ թե մտածեն քաղաքացիներից գումար գանձել, լինելու են տրամաբանության, որ մենք օպերատորներին վճարելու ենք յուրաքանչյուր իրենց վարած 1 կիլոմետրի համար, իսկ հավաքագրումը որպես այդպիսին տեղի ունենալու քաղաքապետարանի կողմից։ Քանի որ մեր տրանսպորտային ՍՊԱ-ի դրությամբ խնդիր ունենք էլի գնումների հետ կապված, մեր Հայգեր Մակնիշի ավտոմեքենաներից բավական մեծ քանակությամբ ՍՊԱ-ի դրությամբ կանգնած են, մրցույթը մի քանի անգամ դրել ենք պայստամասերի ձերբերման, որ չի կայանում, և դրանով է պայմանավորված, որ ՍՊԱ-ի դրությամբ Երևան համայնքում տրանսպորտում լուրջ խնդիրներ ունենք։ Մենք, ճիշտ է ասում, նոր ավտոբուսների մեջ դրեցինք մետաղադրամներ, որպեսզի վարորդը կապ չունենա ուղևարձը վերցնելու հետ, այդ արկղի մեջ որպես այդպիսին մուտք անեն, և որ քաղաքացիները մուտք գործեն առաջի դռնից, հետո մեջտեղից իջնեն, նեշտեղ դրնով իջնեն, բայց տարբեր խնդիրներ է լինում, երբ որ ծանրաբեռնված է լինում, և այդ շղթան որպես այդպիսին հնարավոր չի լինում իրականացնել, ինչպես նաև հիմա երթևեկությունը Երևան քաղաքում խաթարված է տարբեր փողոցներ փակ լինելու պատճառով, ու խնդիրներ են առաջանում։ Այս Հայգեր Մակնիշի ավտոմեքենաների պայուսների ձեռքբերումը կարծում եմ մի 40 օրվա ընթացքում հնարավորություն կունենանք ձեռք բերենք և կվերանորոգենք, ինչ որ չափով կլուծենք, ինչպես նաև հաջորդ շաբաթ պլանավորվում է հայտարել արդեն
150 նոր ավտոբուսների ձեռքբերման մրցույթ, այս նույն տարողությամբ, որը որ ձեռք ենք բերես 211 ավտոբուսները, և ակնկալում ենք, որ միջև դեկտեմբերի վերջ այս 150-ը նույնպես կգան։ Այսինքն ստացվում է, որ ընդհանուր առմամբ մենք կունենանք շուրջ 650 ավտոբուս, որոնք որ սպասարկում են համայնքի աննով միջև տարեվերջ, և հաջորդ տարի 87 ավտոբուս էլ արդեն 12 մետրանոց կսպասում ենք, որ կան։ Ինչպես նաև այս պայդրության միասնական տոմսային համակարգի համար էինք մրցույթ հայտարել դեռ դեկտեմբեր ամսին, բայց այնտեղ պայմանագրի կնքման հետ կապված խնդիրներ ունենք, փոխհարաբերությունները քաղաքապետարանի և այն կազմակերպությանը, որը որ պետք է իրականացնի այդ վճարհաշվարկային համակարգի հետ կապված խնդիրները, սարքավորումների տեղադրումը, կարծում եմ մեկ շաբաթվա ընթացքում արդեն ընդհանուր հայտարարի կգանք ու արդեն փորձնական կարճ ժամանակահատվածում մեկ երթուղու վրա անկանխիկ վճարման համակարգի ներդրումը, որպես այդպիսին կանենք։ Տրանսպորտային միջոցների ավելացումով պայմանավորված արդեն խնդիր ենք ունենում վերահսկման, այս պայդրությամբ նախագծման աշխատանքները գնում է, և Երևան համայնքը կունենա հանրային տրանսպորտի վերահսկման կենտրոն, որպես այդպիսի, իր տարբեր բաժիններով, մի բաժինը կլինի երթևեկության կազմակերպման բաժինը, որտեղ որ լուսացույցերի այս համակարգը նույնպես կփորձենք ինտեգրենք։ Մենք դեռ անցած տարի ծրագիր էինք ձեռք բերել, որը հնարավորություն էր տալի մուտքային տվյալները, հոսքերի մուտքային տվյալները մուտքագրելուց հետո ունենալ լուսացույցերի օպտիմալ վարկյաններ, իրենք փոխելու այդ հնարավորությունները։ Այս պայդրությամբ դա կարելի ասել դեռ ինչ-որ աստիճանով աշխատացրել ենք, բայց նորից ակնկալում ենք, որ կաշխատենք, կշատացնենք, բայց միևնույն ժամանակ սա իրավական առումով, որպես այդպիսին քաղաքապետարանը դեռ չի իրականացնում, բայց մենք օրինագիծ ենք ներկայացրել, որպեսզի այդ մասով ճանապարհային ոստիկանության հետ համատեղ իրականացնենք երթևեկության կազմակերպումը։ Մենք այս պայդրությամբ պարզապես այդ տեխնիկական աշխատանքն ենք իրականացնում, որպեսզի լուսացույցը լինի սարքին, գծանշումը իրականացված լինի, հա, բայց թե երթևեկությունը պայմանական, չգիտեմ, նույն Վաղարշյան փողոցի վրա Կոմիտաս պետք է աճ գնան, հա, որտեղ քանի վարկյան պետք է կանեն, որպես այդպիսին իրավական բան լիազորություն չունենք, բայց մենք նախագիծ ենք ներկայացրել, որպեսի ոստիկանության հետ դա համատեղ իրականացնենք։ Բայց այնուամենայնիվ, ինչպես արդեն նշեցի, մենք այդ աշխատանքները իրականացնում ենք, որպեսի կարողանանք այս մեծ ավտոբուսների քանակը թվային միջոցով կառավարենք։ Այս պայդրությամբ կառավարումը, չգիտեմ, շատ նախնադարյան ձևով է, հա, չգիտեմ, թղթի վրա գրում են, գալիս են համապատասխան, կնիք են դնում, որ դու երթուղ ես դուրս եկել, և հետո վերահսկողությունը մի փոքր դժվար է։ Իսկ այս ավտոբուսները իրենք կահավորված են 7 տեսախցիկով, մուտքի իրենց դռների մոտ կա ուղևորների հաշման սարք, որը որ նաև հաշվում է, քանի ուղևոր նստեց, քանի որ իջավ, պարզապես ստեղ հիմա խնդիր ունենք, որպեսզի իրանք ամբողջությամբ կարողանանք միավորել, և կարծում եմ առաջի քայլերը նույնիսկ մի 20 օրվա ընթացքում արդեն դեռ չստեղծված այդ կառավարման կենտրոնը, մենք մի արագ արձագանքման ինչ-որ մի հատ խումբ կստեղծենք, որ այս ընթացիկ վիճակը կարողանանք կառավարել, մինչև արդեն հոկտեմբերին, սեպտեմբերին ունենանք ամբողջությամբ կառավարված այդ համակարգը երթևեկության։ Երթևեկությունը բավական դժվար ոլորտ է, բայց ես վստահ եմ, որ այս խնդիրը միանշանակ մենք լուծելու ենք։ Խնդրեմ, պարոն Արշակյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, շատ մանրամասն պատասխանի համար։ Միանշանակ ձեր հետ համամիտեմ, որ ոչ միայն տրանսպորտի ոլորտը, ոչ միայն ավտոբուսների և տրանսպորտային միջոցների, այլ նաև լավ կառավարման ոլորտը, և դրանից շատ ավելի մեծ բան է կախված, և այն հնարավորությունները, որոնցով օժտված են այդ ուղևորա տրանսպորտային միջոցները, միանշանակ կտան հնարավորություն նաև տեխնոլոգիական առումով օպտիմիզացիայի խնդիրներ լուծել և իրագործել։ Ես նաև ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ ունենալով լավ տրանսպորտային համակարգ կամ միջին ավելի լավը, քան հիմա կա, համենայն դեպս մենք ակնկալում ենք, որ առաջիկայում պիտի լինի, և դա ձեր ծրագրերում արտացոլված է, նաև անհրաժեշտություն պիտի առաջանա որևէ կերպ ոգևորելու և նպաստելու, որպեսզի մեր քաղաքացիները թե մարզերից եկող և թե Երևանում երթևեկող
աստիճանաբար հրաժարվեն իրենց սեփական մեքենաներով քաղաքի կենտրոն գնալուց և մանավանդ պետական աշխատողները և սկսեն օգտվել հանրային տրանսպորտից։ Իհարկե սա երկուստեք խնդիր է, դժվար է ոչ հարմարավետ տրանսպորտի համար ստիպել, որպեսի մարդիկ կամ ոգևորել մարդկանց, որպեսի օգտվեն։ Հուսամ, որ այս քայլերը հետևողական կլինեն և մենք կունենանք այնպիսի իրավիճակ, երբ որ մարդիկ ուղղակի չեն ցանկանում իրենց մեքենաներով գնալ քաղաք, որովհետև նախ դա թանկ կնստի ավելի, և երկրորդ ավելի քիչ հարմարավետ կլինի, քան հանրային տրանսպորտով օգտվելը։ Խնդրեմ, որպեսզի ձեր քաղաք կառուցման մեջ անպայման ծրագրը նույնպես ուշադրություն դարձնեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Այո, նույն մենք զուգահեռ մի քանի, ինչպես ես արդեն իմ խոսքում նշեցի, մենք մի քանի ոլորտներով այս պայդրությամբ զուգահեռ աշխատում ենք, և ինչ որ մի պահի հետ ամբողջը գալու է, միանալու է մի տեղ ու սկսելու ենք արդեն աշխատել։ Այո, քաղաքականությունը հետ է, որ հանրային տրանսպորտը այնքան լավը լինի, որ քաղաքացիները չցանկանան իրենց տրանսպորտային միջոցները օգտվելու, լինի այնքան, որ հանրային տրանսպորտով դու ավելի արագ կարող ես հասնել քո ցանկացած վայր, քան քո սեփական միջոցներով։ Այդ քաղաքականությունն ենք վարում և վստահ եմ, որ այդ խնդիրները կլուծենք, ժամանակի հարց է։ Շնորհակալություն, հաջորդ հարցեմ։ Խնդրեմ, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, մի հարց է ինձ հետաքրքիր, կապված չորրորդ կարգի վթարային շենքերի և վերակառուցման միգուցե կամ և երրորդների ամրացման հետ կապված։ Սա մշտական մարտահրավեր է և ապագայում ավելի մեծ մարտահրավեր է լինելու քաղաքի առաջ հասկանալի պատճառներով։ Այս պայդրությամբ կուզեի ներկայացնել ինչ ունենք, ինչ ենք անում այդ խնդրից ազատվելու կամ դրա վատ հետևանքներից, անցանկալի հետևանքների կանխարգելելու համար, և շատ ավելի կոնկրետ օրինակով են երեք ինձ դիմել, հենց բյուջետային քննարկումների համատեքստում խոստացած ես հարցը տալ, Արցախի 4-րդ ներփանց այնտեղ հատված կա, որի մի մասին մենք արդեն իսկ մեծ մասին մենք քաղաքապետարանը իր միջոցներով բնակարաններ տվել է, և մնացել է մի փոքր մասի խնդիրը, բայց այդ խնդիրը դեռ կա, կուզեի ձեր պատասխանը այդ հարցի շուրջ։ Շատ բան, շնորհակալություն, այո, խնդրին տիրապետում եմ, ընդհանուր առմամբ, այո, Երևան համայնքում ունենք 4 կարգի վթարային շենքեր, որտեղ որպես այդպիսին տեղական ինքնակառավար մարմինը որպես այդպիսին լիազորություն չունի, բայց կամավոր լիազորությունների շրջանակներում տարբեր աշխատանքներ իրականացնում, եթե չեմ սխալվում, 19 թվականին մի շենք կար, որը շահագործման հանձնվեց, և ձեր նշած հաստեի բնակիչների մի մասը տեղափոխվեցին, մի մասը մնացել են։ Մենք ես պայդրությամբ նաև Արզումանյանում ունենք, որտեղ որ կառուցապատողին տարածք էր տրվել վթարային շենքում տեղը շենք կառուցելու, և այդ բնակիչներին տեղ, որպեսզի բնակիչները տեղափոխվեն, այդ գործընթացը որպես այդպիսին գնում է։ Մենք այս պայդրությամբ կառուցապատողների հետ ենք բանակցում կոնկրետ այդ հարցով, որպեսզի հնարավորություն ունենանք ձեռք բերենք բնակարաններ, և այդ ձեռք բերված բնակարանները տրամադրենք այդ բնակիչներին։ Կարծում եմ մոտակա ժամանակ ընդհանուր հայտարարի կգան կառուցապատողների հետ, և որպես այդպիսի մրցույթ կիրականացնենք գույքերը ձեռք բերելու համար։ Շնորհակալություն, ազգանքջան։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Ալմեն։ Պարոն քաղաքապետ, ներկայացրեցիք բազմաթիվ հարցեր, շատ հետաքրքիր է ընդհանրապես քաղաքային զարգացման ընթացքը, և կուզենայի հասկանալ 2021 թվականին բազմաբնակարան շենքերի կառուցման քանի շինթույլտվություն է տրվել քաղաքապետարանի կողմից, քանիստ են կառուցում, և արդյոք հաշվարկվել է այդ թույլտվությունների արդյունքում ենթակառուցվածքների ինչպիսի ծանրաբեռնվածություն կունենանք, մասնավորապես կոյուղի հարցը, էլեկտրական մատակարարման հարցը, ջրի հարցը, գազի հարցը, ճանապարհների հարցը, արդյոք չենք ծանրաբեռնի մեր քաղաքը առավել ևս, երբ որ այս պահին արդեն ծանրաբեռնված է, և հաշվարկվել են դրա լուծումները, թե ոչ։ Երկրորդ հարցը, գետնանցումները ցավոտ խնդիր են դարձել մեր քաղաքի համար, մասնարարապես մեկ անգամ մենք զրուցել ենք համատեղ, Մաշտոցի և Գրիգոր Լուսավորչի հատման գետի գետնանցումը, և
նախքին փակշուկայի դիմացի գետնանցումը, որոն քաղաքի կենտրոնում գտնվելով այսօր զբոսաշրջիկների համար բազմաթիվ անհարմարություններ են ստեղծում, որովհետև սանիտարական վիճակը գիտեք լավ, որ տխուր է, հնարավորինս ինչ արագ քայլեր կարող ենք անել, գոնե հասկանում եմ, որ խնդիրները բարդ են, հասկանում եմ, որ նաև ուսումնասիրել ենք, որ տարիների ջրանցիկություն ունի եւ այդ խնդիրը պետք է կարգավորել, բայց ամեն դեպքում պետք է կարգավորել այս խնդիրը, ինչպես եք դա տեսնում, եւ երրորդը վերելակների խնդիրը ինչ ընթացքի մեջ շնորհակալ եմ։ Շատ բարի, շնորհակալություն, սկսեմ շինթույլտվությունների հետ կապված, այս պայդրությամբ դժվարան թիվ ասեմ, բայց գիտեմ, որ մոտ շուրջ այս պայդրությամբ շուրջ 300 բազմաբնակարան շենք է կառուցվում Երևան համայնքում։ Ինչ վերաբերվում է գազին, ջրին, լույսին հետ կապված, այո, այդ նախագծման ընթացքում իրենք տեխնիկական պայմաններ են ստանում օպերատորներից, արդյոք այդ ծավալի հնարավորություն ունեն այդ օպերատորները իրենց մատակարարելու թե չէ, եւ կարող եմ ասել, որ այս պայդրությամբ մենք գազի հետ կապված խնդիր ունենք, քանի որ գազի համար ճիշտ է, որպես այդպիսին տեխնիկական պայման տրվում է, բայց բավականին հեռու պայմանական կենտրոնում կամ, չգիտեմ, աչափնյակում ինչ-որ միտեղ շենք կառուցելու համար, որպեսզի գազաֆիկացվեն, կարող են տալ ջրվեժից, որպեսզի ջրվեժից կարողանան գազամատակարումը անցկացնել։ Այս պայդրությամբ գիտեմ, որ կառավարությունում քննարկում էր լինում, նաև ազգային ժողովի գործընկերներից էին ինձ հարցնում, որ կարողանանք ընդհանուր ծավալների փոփոխություն ենթարկել եւ ներդրում իրականացնել այդ հատվածներում մագիստրալները փոխելու համար, որպեսզի կարողանան գազով ապահովել։ Ինչ վերաբերվում է ճանապարհներին եւ կայանատեղներին, ճանապարհների մասով կարծում եմ, որպես այդպիսին ինստիտուտ կամ իրավական մասով որպես այդպիսին հաշվարկ չի կատարվել եւ այս պայդրությամբ, երբ որ քաղաք շինարարներ կան, որ դիմում են շինթույլտվությունների, վստահաբար կարող են չեն, եթե զրուցեք, հաստատ կասեմ, որ քաղաքապետը առաջինը հարցնում է, բա երթևեկությունը ինչպես է կազմակերպում, առաջին այդ խնդիրը պետք է լուծենք, հետո նոր քննարկենք մնացած հարցերը։ Ունենք, այո, ունենք իրավիճակ, որտեղ որ բարդ իրավիճակ է եւ տարբեր միջոցառումներ ենք հիմա իրականացնում, այս պայդրությամբ կառավարության հետ քննարկվում է Արշակունյաց Իսակով ճանապարհահատվածը, որպեսզի հնարավորություն լինի պայմանական Մոնտեմելքոնյան փողոցը ամբողջությամբ միջև Արշակունյանց կարողանան երթևեկության հոսքը տեղափոխվեն, եւ դրանով արդեն կենտրոնը, Արգիշտի, այդ Ագաթագեղոս այդ հատվածը ամբողջությամբ հնարավորություն լինի բեռնաթափում իրականացնել։ Շինարարության մասով այսքանը կարող եմ ասել։ Դուք նաև նշեցիք գետնացումները, այո, մենք խնդիր ունենք, որ շատ դեպքերում համայնքը, միգուցե եւ նաև պետությունը այն իր ունեցած սեփականությունը չի կարողանում արդյունավետ կառավարել կամ վերահսկողությունը այդքան էլ ուժեղ չի, դա մար կա քաղաքականություն ու մոտեցում իմենա, որ կարող ենք տրամադրել մասնավորին, որպեսզի մասնավորը այդ աշխատանքները իրականացնի եւ պահպանի մաքրությունը պատշաճ։ Հիմա մենք պայմանական Մաշտոց փողոցի վրա համար 1 անցում ունենք, որը որ մինչ այդ շատ վատ վիճակի մեջ էր գտնվում, բայց կարծում եմ հիմա մեր քաղաքացիները բավականին լավ տրամադրությամբ այդ գետնանցումից օգտվում են, եւ այդ գետնանցման պատկանելությունը այն քաղաքացին, որը օգտվում է, կարծում եմ այդքան էլ այդքան չի հետաքրքրում, եւ քաղաքի տեսակետից էլ հա, որ ինքը որպես այն հավելյալ ոնց որ բեռ, ոնց որ դուք այդ երկու գետնանցումները նշեցիք, չենք ունենում։ Ինչ վերաբերում է փակ շուկայի անցման հետ կապված, այդտեղ մասնավորին տալու հետ կապված մի փոքր ես ընդդիմանում էի, ես կարծում եմ, որ դա ճիշտ կլինի երևի, որ համայնքի կողմից բարեկարգվի, այս պայդրությամբ նախագիծը կա, երկու շաբաթվա ընթացքում մենք մրցույթը կհայտարենք ու այդ գետնանցումը արդեն կօգտագործենք։ Խնդիրը կայանում է ինչու, որ այդ գետնանցումը բավականին նեղ է, եթե ինչ-որ մասնավորի տանք ինքը բերելու է ինչ-որ կրպակներ է դնելու, ծանրաբեռնելու է, եւ քաղաքացիների երթևեկությունը որպես այդպիսին այդքան էլ լավ չի լինելու։ Ինչ վերաբերվում է այո, զկան խանութի այդ գետնանցմանը, այս պայդրությամբ
ցանկություն կա, քննարկում ենք, որպեսզի մրցույթ հայտարենք եւ նույնպես մասնավորին տանք, բայց միևնույն ժամանակ մտավախություն ունենք NNSPC պայմաններով տանք մրցույթի, որ հետո պարտավորություններ իրականացնի այդ մրցույթում հաղթողը։ Չստացվի մենք մրցույթ հայտարենք տանք մասնավոր ինչ-որ կազմակերպության, որ ինքը պետք է բարեկարգի շահագործի եւ տարիներով չանի, հետո մենք ընկնենք դատական ինչ-որ պրոցեսների մեջ, թե ինչպես ենք այդ պայմանագիրը իրենց հետ խզում։ Դա մար պայմանագրի խզումը, կարծեմ, եթե չեմ սխալվում, 19 թվականին նոր հնարավորություն եղավ պայմանագիրը խզել նախկին վարձակալի հետ։ Հիմա որպեսզի նույն պատմությունը չունենանք, մի փոքր ժամանակ է պետք, որ այդ խնդիրը լուծենք։ Այս պայդրության փակ շուկայում այսօր եմ հանձնարարը, որպեսզի լուսավորությունը վերականգնեն, մի հատ մաքրեն այնտեղ ժամանակավոր, մինչև երկու շաբաթվա ընթացքում մրցույթը հայտարարենք։ Եվ վերելակները, այո, վերելակների մրցույթը կայացել էր, մրցույթը կայացել է, 400-ից ավել վերելակների փոխարինման աշխատանքներ կիրականացնենք ես տարի, վերելակները լարսում էր, լարսը փակ էր և մոտավորապես մեկ ամիս արդեն կազմակերպությունը չէր կարողանում վերելակները ներմուծել Հայաստան, բայց երեկվա դրությամբ արդեն մի 4-5 ավտոմեքենա եկել են և կարծում եմ, որ հաջորդ շաբաթվանից կսկսեն վերելակների փոխարինման աշխատանքները։ Իհարկե մենք արդեն հիմա աշխատում ենք 23 թվականի բյուջեի ծախսերիային հոդվածների վրա, որտեղ որ նույնպես նախապտեսում ենք, որ վերելակների փոխարինման աշխատանքները իրականացնելու ենք։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Շնորհակալ եմ, մանրամասը պատասխանելու համար, հույս ունեմ, որ գետնանցումները արագ կարգավորենք մեր հյուրերի համար, որպեսզի տհաճ չլինի։ Կարևոր մի փոքրիկ օրինակ բերեմ, պան քաղաքապետ, որ պետք է մենք հաշվի առնենք նաև միջազգային փորձը։ Իմ ծանոթներից մեկը Միացյալ Նահանգների մի քաղաքում հանրային սննդի օբյեկտ կառուցելու համար ասել, որ այս 1000 մետրը վաճառեն, որպեսզի գնեն, պահանջել էր տեղական իշխանությունը, որ ևս 3000 մետր պարտավոր է գնել, որպեսի ունենա մեքենաների կայանատեղի, այսինքն առանց դրա մեկին 3 անգամ ավել, այսինքն սրանք մենք պետք է մեր պրակտիկայում հաշվի առնենք, եթե մեկը շենք ազում կառուցի, շատ լավ, դող կառուցի այնպիսի տեղ, որ ունենա այդ տարածքը, որտեղ ավտոկայանատեղի կարող է կառուցել հնարավորություններ ստեղծել։ Ի նկատի ունեմ, այս փորձերը մեր համար պետք է լինի։ Այս պայդրությամբ կարող եմ ասեմ, որ վերջի 3 տարիների ընթացքում 99% դեպքերում բոլոր բազմաբնակարան շենքերի համար պարտադիր 80-ից 90% պետք է ավտոկայանատեղ ունենան, բայց ստեղ այդ խնդիրը, նույնիսկ ավտոկայանատեղի խնդիրը լուծելով հանդերձ մենք երթևեկությունը չենք կարող ապահովել, քանի որ միգուցե մենք տեղը կապահովենք այդ ավտոմեքենաները կանգնելու, բայց այն միավոր ժամանակը, որ միանգամից տարբեր տեղերից այդ ավտոմեքենաները դուրս են գալի և մի կետից մի կետ պետք է գնան, այդտեղ արդեն խնդիր ենք ունենում։ Դա համար իմ համար շատ կարևոր է և կարծում եմ բոլորիս համար է կարևոր, որ մենք հանրային տրանսպորտը, լավ հանրային տրանսպորտ ունենանք, որպեսզի քաջալերենք, որպեսզի քաղաքացիները հանրային տրանսպորտից օգտվեն, և նախատեսում ենք, որ 18 մետրանոց ավտոբուսները պետք է ունենանք։ Իհարկե բանավեճեր կա, թե կաշխատի, թե չի աշխատի, բայց փողոցներ են լինելու, որտեղ որ պարկինգը պետք է արգելենք և մենակ ավտոբուսների համար օգտագործենք։ Շատ եվրոպական երկրներ կան, ում փողոցները ավելի նեղ են, բայց 18 մետրանոց ավտոբուսները իրենք օգտագործում են։ Մոտակա 1-2 ամսվա ընթացքում կարծում եմ մենք արդեն փորձնական մի 18 մետրանոց ավտոբուսով այն երթուղները, որտեղ որ նախատեսված է, մի հատ երթևեկենք, տարածքային կառավարման նախարարության հետ նախագիծը մշակում ենք, օրենսդրական փոփոխության կբերենք ձեզ ներկայացման ազգային ժողով, որից հետո արդեն ակնկալում եմ, որ 2022 թվականի դեկտեմբերին մրցույթ կհայտարարենք նոր օպերատորների ներգրավման համար, որոնց համար վճարումը կիրականացնենք իրենց վարած յուրաքանչյուր կիլոմետրի համար։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, էլի հարցեր։ Խնդրեմ, պարոն Թումասյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, թերևս 2 հարց և 2 դիտարկում, քանի որ խոս գնաց Դավթաշենի կամրջի ծանրաբեռնվածությունից, թերևս մի առիթով ես ձեզ արդեն ասել եմ, որ շատ լավ կլիներ, եթե ունենայինք Կոմիտաս Վաղարշեն հատվածում էստակադա, եթե դա տեխնիկապես հնարավոր է, և Քանաքեռ ավանից դեպի Կոդիայի ձոր իշնող հատվածը ես հիշում եմ, կարծեմ անցյալ տարի այնտեղ կամուրջը վերանորոգվեց, և եթե մի փոքր էլ նաև բարեկարգվի այս հատվածը իշնող, կարծում եմ զգալիորեն դա նույնպես կթեթևացնի երթևեկությունը։ Եվ հարցերս, պարոն քաղաքապետ, կարծեմ տևական ժամանակ է Երևանում
հողատարածքները աջուրդի չեն հանվում, ինչի հետ է դա կապված եւ ինչ քայլեր են ձեռնարկվում, որովհետեւ սկսվի այդ գործընթացը, եւ քանի որ լավ պրակտիկա կա Երևանում, որ փողոցները լվացվում են ամենօրյա ռեժիմով, արդյոք մենք ունենք բավարար քանակի ջուր, որպեսզի առավոտյան այդ ժամերին ապահովենք այդ մեքենաներին, եւ հիդրանտները արդյոք բավարարում են Վիոլայի հետ կա ինչ-որ պայմանավորվածություն? Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն։ Ինչ վերաբերվում է Կորեայի ձորի կամուրջին, այո, անցած տարի մենք վերանորոգում իրականացրեցինք, այդտեղ իրավական խնդիր կա ճանապարհի ձևակերպման, տարածքային կառավարման նախարարությունը սպայդրությամբ գրանցում է իրականացնում, դա համար որպես այդպիսի, ոնց որ գրանցված ճանապարհ չկա այդ մասում, որպեսզի կարողանանք նախագծման աշխատանքներ իրականացնենք, ընդ է գեոդեզիա արվի, հա, մրցույթ հայտարարվի։ Այդ մասում էր, որ պարոն Արշակյանը ասում էր, որ այդ մասում էր մեկ անգամ նայել ենք, որ վերգետնյա կամուրջ ունենանք ու այդ կամուրջը որպես այդպիսին շահագործենք, բայց քանի որ գումարը բավական մեծ է, այո, ես կարծում եմ, որ որպես կետային լուծում պետք է այդ ճանապարհը վերանորոգման ենթարկենք և հնարավորություն տանք, որ այդ ճանապարհից, բարեկարգ ճանապարհից օգտվեն։ Մենք այդ ծրագիրը պետք է տարածքային կառավարման նախարարության հետ համատեղ իրականացնենք, քանի որ դա Երևանի և մեր հարակից մարզի հետ տարբեր սահմաններում են գտնվում։ Այդ դրա հետ կապված, այո, աճուրդների հետ կապված, տևական ժամանակ է, այո, կարող եմ ասել, որ իմ նշանակվելուց հետո որպես այդպիսին աճուրդ չի հայտարարվել հողերի օտարման կամ անշարժ գույքի, պլանավորում ենք, որ երևի մինչև ամսվա վերջ արդեն մրցույթ աճուրդի մասին կհրապարակենք, որտեղ որ տարբեր հողակտորներ կան, որոնց որ կարան որպես այդպիսին մասնակցեն, զուտ տեխնիկական տարբեր խնդիրներ են իհարկե, երևի այսքանը։ Հիդրանտների մասով, այո, գիտեք, որ մենք հիդրանտներ եւ խորքային հորեր ունենք քաղաքի տարբեր վայրերում, կենտրոնում ընդհանրապես խնդիր չկա, մետրոպոլիտենի խորքային դրենաժային ջրերից ենք օգտվում այնտեղ, եւ այո, հիդրանտների հետ կապված հիդրանտներից նույնպես օգտվում են, որպես այդպիսին ջրի խնդիր սպայդրությամբ չունենք։ Այո, շնորհակալություն։ Էլի հարցեր։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ձեզ հարցերը սպառվեցին։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել նաև ազգային ժողովի և Երևանի տեղական ինքնակառավարման համակարգի հետ աշխատանքային կապի ստեղծման համար, ինչպես նկատեցիք, ձեզ ուղված հարցերը ամենաշատն էին, այդ ֆորմատով կփորձենք հարցերը լիցքաթափել։ շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այժմ մենք սկսենք լսել մեր մարզպետներին և սկսենք Արագածոտնի մարզպետ պարոն Սերգեյ Մովսյանից, խնդրեմ պարոն Մովսյան։ Եվ ես կառաջարկեմ, մենք ընտրենք, թե ինչպես ենք աշխատելու, պարոն Մովսյան, հնարավորինս ներկայացրեք քիչ թվեր, այն թվերը ներկայացրեք, որոնք առանձնակի ուշադրության և վերլուծության կարիք ունեն, որպեսզի չկրկնվենք և փորձենք հարցո-պատասխանի միջոցով առաջ գնալ, խնդրեմ։ Շատ լավ, պարոն Ղալումյան, հարգարժան նախագահողներ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2021 թվականին ՀՀ պետական բյուջեից Արագածոտնի մարզպետարանի աշխատակազմին ֆինանսական միջոցների վերաբերյալ տեղեկությունը։ Արագածոտնի մարզպետարանի աշխատակազմի պահպանման ծախսերը 21 թվականի պետական բյուջեով նախատեսվել է 483.226.500 դրամ, որը փաստացի կատարվել է 474.851.800 դրամ, կամ տոկոսային առումով 98.3%, 1.7% թերակատարում է եղել, դա պայմանավորված է եղել հիմնականում թափուր հաստիկներով և շատ չնչին մաս կոմունալների հետ կապված։ Եթե հարցեր կլինեն, կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր։ Հարցեր չկան, պարոն Մովսյան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արարատի մարզպետ պարոն Սեդրակ Թևոնյան, հանդրեմ պարոն Թևոնյան։
Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ. 2021 թվականի Արարատի մարզպետարանի ծրագրերի իրականացման համար նախատեսվել է 10 միլիարդ 545 միլիոն, ծախսվել է 10 միլիարդ 329 միլիոն դրամ, ծախսերը կատարվել են ըստ տոկոսային բանով 98%-ով, որից ՀՀ պետական բյուջեից նախատեսվել է 8 միլիարդ 871 միլիոն դրամ, ծախսվել է 8 միլիարդ 834 միլիոն դրամ, ծախսերը կատարվել են 99.6%-ով, նշված գումարի հիմնական մասը կրթության ֆինանսավորումն է 8 միլիարդ 227 միլիոն։ ՀՀ կառավարության տարբեր որոշումներով պահուստային ֆոնդից նախատեսվել է 8 միլիարդ 674 միլիոն դրամ, ծախսվել է 1 միլիարդ 495 միլիոն դրամ, կամ ծախսերը կատարվել են 89.3%-ով։ Դոտացիաների մասով համայնքների նախատեսվել է 5 միլիարդ 996 միլիոն դրամ, 100%-ով ֆինանսավորվել է։ Արարատի մարզպետարանի տարածքային պետական կառավարման համար ճշտված բյուջեով 491 միլիոն դրամ, ծախսվել է 461 միլիոն դրամ, տոկոսային 93.9%, 30 միլիոն տարբերություն։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր պարոն Թևոնյանին։ Շնորհակալ ենք պարոն Թևոնյան։ Արմավիրի մարզպետ պարոն Էդվարդ Հովանիսյան։ Հարգարժան նախագահողներ, հարգելի գործընկերներ, ներկայացնեմ 2021 թվականին Արմավիրի մարզպետարանին պետական բյուջեից հատկացված և ծախսված ֆինանսական միջոցների վերաբերյալ տեղեկատվությունը, մասնավորապես Արմավիրի մարզպետարանի կոմիտեի տարածքային պետական կառավարման ապահովում ծրագրով 2021 թվականին հաստատված բյուջեն կազմել է 588 միլիոն 115 հազար դրամ, ճշտված բյուջեն 520 միլիոն 747 հազար դրամ, փաստացի 512 միլիոն 366 հազար դրամ, տարբերությունը կազմել է 8.4 միլիոն դրամ, որը վերադարձվել է պետական բյուջե, և հաջորդ խոշոր ծախսային հոդվածը դա կրթության ոլորտն է, 8 միլիարդ 137 միլիոն, փաստացի ճշտված բյուջեն 7.7 միլիարդ, փաստացին 7.7 միլիարդ, տարբերությունը կազմել ընդամենը 7.835 հազար, որը վերադարձվել է պետական բյուջե։ Ձեզ չծանրաբեռնելու նպատակով առանձին ծախսային հոդվածներով չներկայացնեմ, եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, հարցեր։ Շնորհակալ ենք պարոն Հովանիսյան, Գեղարքունիքի մարզպետ պարոն Կարեն Սարգսյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահ, 2021 թվականի պետական բյուջեից Գեղարքունիքի մարզպետարանի բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման հոդվածներով նախատեսվել էր 11 միլիարդ 457 միլիոն 300 հազար դրամ, փաստացի ծախսը կազմել է 11 միլիարդ 104 միլիոն 300 հազար դրամ, կամ 96.9%։ Հաջորդ մեծ գումարը կրթական ծրագրերի գծով 2021 թվականի պետական բյուջեից նախատեսվել էր 7 միլիարդ 719 միլիոն 870 հազար դրամ, որից փաստացի ծախսվել է 7 միլիարդ 717 միլիոն 871 հազար, տնտեսված գումարը կազմել է 2 միլիոն դրամ, ինչը հետավերադարձվել պետական բյուջե։ Մնացած ծախսային հոդվածներով ևս կարող եմ ներկայացնել, բայց ինձ թվում է, եթե կլինեն հարցեր, այդ տեսքով պատասխանեմ։ Շնորհակալություն, հարցեր պարոն Սարգսյանին։ Շնորհակալ ենք պարոն Սարգսյան, ձեզ հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Կոտայքի մարզպետ պարոն Հարուն Սահակյան, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2021 թվականի Կոտայքի մարզի կառավարության բյուջեով նախատեսված
տեղեկատվություն։ 2021 թվականի բյուջեով Կոտայքի մարզին տարբեր բյուջետային ծրագրերով նախատեսվել է 10 միլիարդ 581 միլիոն ՀՀ դրամ։ Ըստ ծրագրերի այն ունի հետևյալ պատկերը. Կոտայքի մարզում տարածքային պետական կառավարում ծրագրով ապարատի պահպանման ծախսերի համար ճշտված պլանը կազմել է 560 միլիոն դրամ։ Հաջորդ մեծ գումար կազմող ծրագրով, դա կրթության ծրագրով նախատեսված գումարն է 7 միլիարդ 500 միլիոն 873 հազար դրամ, որը կատարվել է 98.75%-ով։ Մարզի համայնքներին 2021 թվականի կառավարության պահուստային ֆոնդից հատկացվել է 2 միլիարդ 192 միլիոն դրամ սուբվենցիա, կամ աճը կազմել է 2020 թվականի բյուջեի նկատմամբ կազմում 39.5%։ Ինչ վերաբերում է մարզի համայնքներին հատկացվելի դոտացիաներին, ապա 2021 թվականի բյուջեի նախագծով մարզի 42 համայնքներին նախատեսվել է 6 միլիարդ 137 միլիոն 570 հազար դրամ, կամ աճը կազմել է հաստատված բյուջեի նկատմամբ 12.8%-ով ավել։ Նախատեսված գումարը բացարձակ թվերով կազմում է 789 միլիոն 780 հազար դրամ։ Հիմնական ծախսերը սրանք են, եթե հարցեր կան, սիրով պատասխանեմ։ Շնորհակալություն, հարցեր։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Դուք նշեցիք, որ 2021 թվականի սուբվենցիոն ծրագրերով պետությունը 2 միլիարդով աջակցել է ձեզ։ Ինչ կառույցներ են կառուցվել այդ միջոցներով, և դուք ինչ վերահսկողություն եք իրականացրել։ Շնորհակալություն հարցի համար, բազմաթիվ կառույցների վրա գումար ծախսվել, սկսած մանկապարտեզներից և ճանապարհներից, ցանկը կարող ենք ներկայացնել, հիմա հերթով թվարկելը կարծում եմ չենք կարող այդքան թվարկել։ Խնդրեմ, արձագանքեք, պարոն Բագրատյան։ Հասկանալի է, որ 2 միլիարդին դժվար թե մի շենք կառուցեիք, հասկանում եմ, որ շատ ծրագրեր են, ինձ հետաքրքրեց ձեր մոտեցումը կառույցներին, այսինքն դուք որպես մարզպետ, որպես պատասխանատու տվյալ ծրագրերի, ինչ թերություններ եք նկատել, ինչպիսի հնարավորություններ եք տեսնում հետագայում ավելի ճիշտ ծրագրեր առաջարկելու, հաճախորդը չէ ծրագիր իրականացնում, մենք ասում ենք, բայց այս փողով կարելի էր այս անել, այս իմաստով ձեր մոտեցումը քաղաքական շնորհակալություն հարցի համար, ուրեմն վերահսկողությունը մշտական, մշտադիտարկման ուղով մենք անընդհատ վերահսկողություն ենք իրականացնում և ունենք համապատասխան կառույցներ, որոնք անընդհատ անընդմեջ հետևում են շինարարական աշխատանքներին, թերություններ գտնելու դեպքում բարձրաձայնվում են և շտկում են միանշանակ, եթե հնարավոր է շտկել։ Այս պահին չեմ հիշում մի դեպք, որ շտկվող թերություններ լինեն, ուստի տեսեք, ժամկետների հարցով ոչ բոլոր շինարարությունները կարող են ժամկետների մեջ տեղավորվել, ուստի ժամանակ ատրվում մարդկանց, որպեսզի ավարտեն։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, ավելացնելու որ պան ունեիք ոնց որ։ Եթե կարելի արձագանքեմ, Կոտայքի մարզի ծրագրերը եթե նայենք, ողջունելի է նա, որ ամենաշատ մանկապարտեզների ծրագրերը իրականացնող մարզերից մեկն է, ինչը շատ ողջունելի է, ընդ որում կան բազմաթիվ մանկապարտեզներ, որոնք առաջին անգամ է, որ այդ համայնքում մանկապարտեզ է կառուցվում, այն էլ բավական խոշոր համայնքներ, որ զարմանալի երբեք չեն ունեցել մանկապարտեզներ։ Ինչ վերաբերում է սուբվենցիոն ծրագրերի վերահսկողական մեխանիզմներին, որակին և այլն, շատ կարևոր հարց եք բարձրացնում, բացի այն, որ գործող կարգավորումներով տարբեր կառույցներ, այդ թվում մեր նախարարությունը, մարզպետարանը, տեսչությունը, համայնքը որոշակի հսկողական ֆունկցիա ուներ, նախորդ տարի սուբվենցիոն կարգի մեջ մի փոփոխություն արեցինք ու դրա մասն ուզում եմ ձեզ տեղյակ պահել, մշտադիտարկման նոր մեխանիզմ ենք ավելացրել գործող մնացած կարգավորումներին, ամենամյա այսպես ասած ստուգումներ իրականացնել, քանի երաշխիքի մեջ է այդ ծրագիրը,
Եվ եթե նույնիսկ այդ պահին ընդունվել է, ակնհայտ թերություններ չեն եղել, ընդունվել է, հանձնվել է շահագործման, բայց ընթացքում, մշտադիտարկման ընթացքում բացահայտվում են թերություններ, ուստի շինարարը հետ է կանչվում և այդ թերությունները պետք է շտկի, դա կիրառվում է առաջին անգամ, այս տարի արդեն մի քանի մարզով անցել են մեր գործընկերները և այդպես պարբերաբար միասին կաշխատենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, էլի հարցեր։ Մի բան ավելեմ, ես ուզում էի նշել այս տարվա սուբվենցիոն ծրագրերի հետ կապված, որ աննախադեպ մեծ քանակի սուբվենցիոն ծրագրեր են մեր համայնքները ներկայացրել, Կոտայքի մարզում կոնկրետ 11 միլիարդ 435 միլիոնի ծրագիրը ներկայացվել, ու վստահ եմ գրեթե բոլոր ծրագրերը կհաստատվեն և կիրականացվեն, ու եթե կարիքը կա, մենք կարող ենք մանրամասնորեն ներկայացնել այդ բոլոր ծրագրերի մասին տեղեկատվություն, շնորհակալություն։ Մի բան էլ ուղղակի ավելացնեմ, ըստ էության հիմա պարոն մարզպետը ներկայացնում է մի շրջանի գործնեություն, որտեղ որի հիմնական մասը դուք չեք եղել, չէ՞, ես ճիշտ եմ ասում։ 21 թվականի կեսից։ Կեսից, հա, մի մասը դուք չեք եղել, այո։ Շնորհակալություն, էլի հարցեր։ Շնորհակալ ենք ձեզ, պարոն Սահակյան, կարողացեք ձեր տեղը, հաջորդ կլսենք լոռու մարզպետ պարոն Արամ Խաչատրյանին։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2021 թվականի պետական բյուջեից ֆինանսավորված գումարների վերաբերյալ 2021 թվականին ՀՀ Լոռու մարզպետարանի պետական բյուջեից տարբեր ծրագրերով հատկացվել է 11 միլիարդ 37 միլիոն 233 հազար դրամ։ Փաստացից ասվել է 10 միլիարդ 599 միլիոն 760 հազար դրամ, ասենքն 96% ծախսվել, կամ տարբերությունը կազմել է 437 միլիոն 472 հազար դրամ։ Մարզպետարանի պահպանման ծախսերի համար նախատեսված է 622 միլիոն 863 հազար դրամ, փաստացի ծախսը կազմել է 619 միլիոն 350 հազար դրամ, կամ տնտեսումը կազմել է 3 միլիոն 513 հազար դրամ, կատարման տոկոսը կազմել է 99%։ Տնտեսումներ առաջացել են հետևյալ հոդվածներով էներգետիկ ծառայություններ 15 միլիոն 60 հազար դրամ, ներքին գործողումներ 876 հազար դրամ և այլն։ Այսքան է հիմնական, եթե շնորհակալություն ուշադրության համար, եթե հարցեր կան, պատասխան։ Խնդրեմ հարցեր պարոն Խաչատրյանին, հարցեր չկան, շնորհակալություն պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Շիրակի մարզպետ Տիկին Նազելի Բաղդասարյան, համեցեք Տիկին Բաղդասարյան։ Պարոն Խաչատրյան, նստեք, համեցեք Տիկին Բաղդասարյան։ Հարգելի նախագահողներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ և գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում 2021 թվականի Շիրակի մարզպետարանի կողմից տարածքային պետական կառավարման ապահովման մասով իրականացված միջոցառումների հաշվետվությունը։ Նախնական հայտով եղել է 701 միլիոն դրամ, ճշտված պլանը կազմել է 639 միլիոն դրամ, փաստացին 638 միլիոն դրամ է եղել կատարողականը, ինչը կազմում է 99.8%, շեղում է եղել է 1 միլիոն դրամի չափով, որը վերադարձվել է պետական բյուջե, այն պայմանավորված է եղել COVID-ով ներքին գործողումների թվի նվազմամբ։ Համեմատականի համար նշեմ, որ 2020 թվականին Շիրակի մարզպետարանին պետական ապարատի ապահովման համար հատկացված է եղել 683 միլիոն դրամ, և այստեղ շուրջ 6.5%-ով մենք նվազում ունենք 21 թվականի համեմատ, և սա պայմանավորված է սոցիալական աջակցության թվով 5 կենտրոնների անջատմամբ կամ առանձնացմամբ։ Ներկայացնեմ նաև, որ 2021 թվականին Շիրակի մարզպետարանին մարզային ենթակառուցվածքների կազմակերպությունը, ինչպես նաև համայնքների դոտացիան կազմել է 17 միլիարդ դրամ,
Այդ թվում համայնքների դոտացիան 6 միլիարդ դրամ և Գյումրի քաղաքինը 2 միլիարդ դրամ։ Պետական կառավարման ապարատին, ինչպես նշեցի, 638 միլիոն դրամ է, 7 միլիարդ 800 միլիոն դրամ հատկացված է ամենախոշոր ոլորտներից մեկի կրթությանը, 205 միլիոն դրամ մշակութային ոլորտներին հատկացում ունենք, դա մարզային ենթակայության 2 թանգարանն են, 1 սիմֆոնիկ և 1 ժողգործիքների նվագախումբը, և 202 միլիոն դրամ հատկացվել է մարզային նշանակության ճանապարհների պահպանման և շահագործման համար։ Սա թերևս այն ծախսերը, որոնք եղել են պետական բյուջեից, պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիգին Բաղդասարյան, հարցեր Տիգին Բաղդասարյան, խնդրեմ պարոն Բագրատյան։ Տիգին Բաղդասարյան, Շիրակի մարզը շատ սոցիալապես բոլոր մարզերի համար շատ ավելի ծանր վիճակում է գտնվում, տարիներ շարունակ երկրաշարժի վերահսկման հետևանքների հետ կապված է, այլն բազմաթիվ խնդիրներով ծանրաբեռնված է և համարվում է աղքատ մարզերից մեկը։ Այս իմաստով ամենակարևորը, որ մենք հանրության մեր ժողովրդի համար պետք է անենք, աշխատատեղեր ստեղծելն է։ Բնականաբար դա չի կարող անել մարզպետարանը, բայց մարզպետարանը իդեմս մարզպետի պայմաններ ստեղծելու հանձնարարություններ ունի։ Ինչպիսի հնարավորություններ կան և ինչ է արվում, որպեսզի ներդրումային ծրագրեր կարողանանք բերենք, որոնք կվերածվեն աշխատատեղերի, և ինչպես եք տեսնում առաջիկա տարիների այդ աշխատանքի ընթացքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Բագրատյան, թույլ տվեք մեր բոլոր գործընկերներին և ինչու չէ նաև մեզ դիտողներին տեղեկացնել, որ վերջին գոնե 2 տարվա ընթացքում ունենք արդյունքների բարելավում, եթե հիշում եք նախորդ 2 տասնամյակների ընթացքում Շիրակի մարզը համարվում էր Հայաստանի ամենաաղքատ մարզը, հիմա այդ ցուցանիշը փոքրինչ բարելավել ենք և լիահույս ենք, որ վիճակագրական վարչության այս տարվա աշնանը հրապարակվելիք տվյալների համաձայն ևս 1 ցուցանիշով առաջ կկարողանանք անցնել, ինչը խոսում է Շիրակի մարզ տնտեսական ակտիվության մասին և որոշակի ընդլայնման համար մասին։ Բնականաբար վերջին տարիներին առավելապես Շիրակի մարզում հենքը դրվել է զբոսաշրջության զարգացմանը և այդ տեմպերը շարունակվում են։ Պետք է հստակորեն նշեմ, որ կառավարության դիրքորոշման փոփոխությունը դրական ազդեցություն է ունեցել և սկսած 2019 թվականից Գյումրին, ի թիվս Երևանի բյուջեում հատուկ տող ունի, որը քաղաքային զարգացմանն է ուղված և սա մեծ նշանակություն ունի։ Այս առումով մենք կարևորում ենք առավելապես գործարար միջավայրի հետ ակտիվ աշխատանքը և ներդրումներին ամեն կերպ սատարում ենք և քաջալերում ենք։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ զբոսաշրջության տեմպերով ոգևորված կարող ենք նշել, որ վերջին 1 տարվա ընթացքում Շիրակի մարզում ունենք կոնկրետ ենթակառուցվածքների զարգացում և 1 հանգամանքի մասին նշեմ, որը Հայաստանի կառավարության նաև աջակցությամբ է տեղի ունենում, ես զբոսաշրջության խթանման համատեքստում Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ, սա բարեկամության այգու կառուցումն է, որը ֆանտաստիկ մեծ պրոյեկտ է և որին մենք ձեռնամուխ ենք լինելու և այս աշտանը ձեզ և մեր գործընկերներին հրավիրում ենք դրա առաջին 1 մասի բացմանը։ Բնականաբար զբոսաշրջությունը չի կարող զարգանալ, եթե մարզը չունի համապատասխան ենթակառուցվածքներ, ինչու չէ նաև բարեկարգ փողոցներ։ Ցավով պետք է արձանագրենք, որ հետերկրյալ ընթացքում, եթե բնակֆոնդի որոշակի լրացում եղել է, ապա առավելապես Գյումրին միշտ խոցել է եղել և չենք ունեցել բարեկարգ փողոցներ։ Նախորդ 2-3 տարվա ընթացքում Գյումրու կենտրոն, այսինքն պատմական միջուկի վերականգնում տեղի ունեցել, այս տարվա տարածքային կառավարման նախարարության ծրագրերով և տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով վերակառուցվում է Գյումրու Սլաբոդկա կոչվող թաղամասը, այսինքն պատմական միջուկը այս կերպ ամբողջանում է, և ինչն է կարևոր, որ փողոցների հիմնանորոգումը ենթադրում է նաև մայթեզրերի կառուցում, ինչպես նաև լուսավորություն։ Նաև դուք գիտեք, որ Վզեպի ծրագրով իրականացվում է փողոցաշինության ծրագիրը, և այս առումով էլ մենք ծայրամասերի բարեկարգման ընթացք ունենք։ Ներդրումների մասով ասեմ, որ բավականին ակտիվ փոխհարաբերություններ ունենք գործարար միջավայրի հետ, այդ թվում ոչ միայն Հայաստանում, այլ նաև մեր գործընկերների հետ, որոնք արտերկրից բավականին մեծ հետաքրքրություն ունեն։ 1 կարևոր պրոյեկտ է այս պահին իրականանում նաև Գյումրիում, միջազգային ներդրողների կոմից կարծում եմ առաջիկայում համապատասխան կառավարության որոշում կլինի և կկարողանանք ավելի ճակերտները բացել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, էլի հարցեր։ Խնդրեմ։
Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան։ Եթե ավելացնելու բանկը կապված կատարված աշխատանքի և արվելիքի հետ կապված, հատկապես ես կուզեի նաև արվելիքի մասին խոսեինք, որովհետև դուք փաստացիք 22 թվականից եք ըստ էության գործի մեջ, այսպես Շիրակի մարզում որպես մարզպետ։ Շնորհակալություն։ Թերևս կատարված աշխատանքի և առաջիկա պլաների համատեքստում մեկ կարևոր նկատառում եմ ուզում ներկայացնել, քանի որ նախորդ տարեվերջին տեղի ունեցավ համայնքների խոշորացումը, փաստացիորեն Շիրակի մարզի մա ներառում է 6 համայնք, Գյումրի քաղաքը և 5 խոշորացված համայնք։ Այս համատեքստում կարող եմ ասել, որ եթե նախորդ տարի սուբվենցիոն ծրագրերով, օրինակ Շիրակի մարզում իրականացվել է 1.3 միլիարդի աշխատանք, այս տարվա հայտը մոտ է շուրջ 8 միլիարդի։ Սա ինչու եմ ուզում շեշտադրել, որ մեր բոլոր քաղաքացիներին պարզ լինի, թե ինչի արդյունք է սա։ Բնականաբար խոշորացումը ունի իր դրական էֆեկտը, և այս տարվա ծրագրով մենք մեծ թվով աշխատանքներ ենք կարողանալու իրականացնել համայնք կառավարություն փոխգործակցության ընթացքում, առավելապես շեշտադրումը լինելու է ճանապարհների վերանորոգում, մեծ չափաբաժի կազմում մանկապարտեզների հիմնանորոգումը, կառուցումը, օրինակ միայն Գյումրիում ներկայացված էր 16 մանկապարտեզ, 10-ը արդեն ծրագրով հաստատվել է, մեծ թվով մանկապարտեզներ ունենք հատկապես գյուղական բնակավայրերում, էներգա արդյունավետության ապահովման շրջանակներում, դու գիտեք, կառավարության նախորդ նիստերից մեկում նաև ծրագիր հաստատվեց, և այս առումով, օրինակ, Գյումրին սուբվենցիոն ծրագրեր ունի ներկայացված արդեն 2022 թվականի համար։ Ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ ծրագրերի նպատակայնությունն է խիստ կարևոր, և կարևոր է, որ կատարված աշխատանքները վերահսկվեն։ Հաշվետու ժամանակահատվածում, երբ ես տանձնել եմ մարզպետի պաշտոնը, փորձել ենք ուսումնասիրություն առնել, այն ուսումնասիրություն իրականացնել այն ծրագրերը, որոնք իրականացվել են պետական բյուջեի միջոցներով, մասնավորապես բնականաշինության ծրագրեր, որոնք իրականացվել են գյուղական համայնքներում, և այստեղ որոշակի թերացումներ են արձանագրվել, որոնք ուղարկվել են համապատասխան մարմինների, այս պահին գործը գտնվում է տվյալահաշվում իրավական գնահատական տալու համար։ Երկրորդ նմանատիպ ընթացքը եղել է սուբվենցիոն ծրագրերի իրականացման համատեքստում, Ամասիա խոշորացված համայնքում խնդիր էր ծակել, որը կապված էր ջրամատակարարման ընթացքի հետ, կրկին Շինարարի կողմից աշխատանքները պատշաճ չեն իրականացվել, ավարտական ակտ չունենք, և այս գործը նույնպես իրավապանների ուշադրության կենտրոնում է։ Ինչու եմ սա ես շեշտադրում, որովհետև շատ կարևոր է, որ կառավարության տված յուրաքանչյուր լուման քաղաքացին տեսնի, թե ինչին է նպատակաուղվում։ Ցավով պետք է արձանագրեմ, որ երբեմն ծրագրերը, որոնք իրականացվում են, թերի են մնում։ Կառուցվում է մանկապարտեզ, բայց մանկապարտեզը չունի մանկապարտեզ հասնող բարեկարգ ճանապարհ, ապահովված չէ գույքով, և կառուցվում է, և փաստացիորեն քաղաքացին չի դառնում դրա շահառուն։ Ես կարծում եմ, որ նաև պատգամավորների վերահսկողությունը այս առումով կարևոր, որ յուրաքանչյուր ծախսված լումա պետական բյուջեից լինի հասցեական։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան, ես կուզեի դուք խոսեք աղետի գոտու վերականգնման նուղված կառավարության կողմից նախաձեռնված նոր փուլի մասին, ուսումնասիրությունները, որում ասում են ԵԵՊԿ-ը մեկնարկի, երբ կարող ենք մենք նշել, որ աղետի գոտու հետ կապված է, ճփակված է։ Ինչպես գիտեք, վարչապետի հանձնարարականով հաշվառում է իրականացվում տնակների, այս ժամանակահատվածում 2679 տնակային հասցե ունենք, բայց ցավով պետք է արձանագրեմ, որ 2679 տնակային հասցեն, դա չի նշանակում նույն թվով անօթևանության կարգավիճակ ունեցող մարդիկ։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մարդիկ ապրում են տնակներում, բայց չունեն այդ կարգավիճակը։ Մեկ պարագայում ունենք խնդիր, երբ մարդիկ բնակարան ստացել են, վաճառել են և կրկին վերադարձել են տնակներ, երկրորդ պարագայում ունենք ընտանիքի ընդլայնում, և սրա արդյունքում է, որ մարդկանց մեկ մասը բնակվում է տնակներում կամ ինչ-որ այլ սոցիալական խնդիրներ։ Եթե հիշում եք, 2019 թվականից կառավարությունը որոշում ընդունեց, որով այլևս տնակային հասցաներում գրանցում չէր տեղի ունենում, որովհետև ինչ էր տեղի ունենում։ Նախորդ երկու տասնամյակի ընթացքում քաղաքացիները ստանում էին բնակարան,
բնակարանը վաճառում ենք, ամ ընտանիքի մեկ մասը հետ էր գալիս եւ տնակային հասցեներում էր գրանցվում, որտեղ տնակների քանդման ակտի պարտադիր պայման չի եղել։ Այժմ գնում ենք այլ եղանակով։ Ակտիվ աշխատանքներ են տարվում այս պահին քաղաքաշինության կոմիտեի հետ, որպեսզի հստակեցվեն ցանկը եւ հնարավորություն ունենան կառավարության կողմից մեկ այլ ծրագրի իրականացնել։ Իմ համեստ կարծիքով սա բացառապես պետք է լինի սոցիալական բնակարանների նշանակությամբ, որովհետեւ եթե մենք նայում ենք պետության պարտավորվածությունը, պետությունը փաստացի շատ քիչ թվով մարդկանց հանդեպ ունի չկատարված պարտավորություններ, բայց 2769 տնակային հասցեները խոսում են այն մասին, որ Գյումրիում, առավելապես կենտրոնական հատվածներում, պարոն Ղալումյան, ձեր արտագնանիստի ընթացքում նաև դուք եք տեսել եւ ծանոթացել խնդրին, որ մենք ունենք շատ թվով տնակային հասցեներ։ Ցավով պետք է արձանագրեմ, որ տնակային հասցեները միակ խնդիրը չեն, որը բնորոշ է մեր մարզին, ունենք նաև մեծ թվով վթարային շենքերի խնդիրներ, մարզում դրանք 70-91-ն են, Գյումրիում 88-ն են եւ ունենք շենքեր, որոնք ունեն 4-րդ, 3-րդ, 4-րդ աստիճանի վթարայնություններ։ Շենքեր ունենք, որոնք գտնվում են քաղաքի պատմական միջուկում եւ մոտեցումները այստեղ տարբեր են, մեկ շենքի մասով արդեն մոտեցում կա, որ ԲԳՎ-ների միջոցով պետք է իրականացվի, մյուս շենքի մասով, եթե չեմ սխալվում, կառավարությունում արդեն շրջանառվում է նախագիծ ամրացման գործընթացով, բայց ցավոք սրտի ունենք նաև այնպիսի շենքեր, որոնք ամրացման կամ որևէ այլ խնդրի չեն ենթարկում եւ այստեղ բնակիչների հետ ունենք անհամաձայնություն, բնակիչները հրաժարվում են ԲԳՎ կամ այլ ծրագրում ներառվել եւ ուզում են քաղաքի կենտրոնական հատվածում նույն վայրում նույն դիրքում ստանալ համապատասխան բնակարաններ։ Բայց ես ասեմ, որ կառավարության ուշադրության կենտրոնում եմ գտնվում այս բնակարանային հարցերը եւ ես որպես մարզպետ խիստ շահագրգիր եմ, որովհետեւ հատկապես վերջին շրջանում, վերջին երևի թե 6 ամիսների ընթացքում Շիրակի մարզը պարբերաբար ցնցումների է ենթարկվում, գիտեք, ակտիվ երկրաշարժների գոտում են գտնվում եւ յուրաքանչյուր ցնցումների ընթացքում տեղի են ունենում մասնակի փլուզումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր։ Շնորհակալություն Տիկին Բաղդասարյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարգելի գործընկերներ, Սյունիքի մարզպետ պարոն Ռոբերտ